Այսօր մարտի 8-ն է կանանց միջազգային օրը, առաջինի ամբողջ ստեղծագործական անձնակազմի կողմից ցանկանում եմ շնորհավորել հայ կանանց եւ կանանց առհասարակ այս ֆանտաստիկ տոնի կապակցությամբ եւ մաղթել նախ եւ առաջ խաղաղություն։ Հետո արդեն կանացի մեծ երջանկություն։ Բարի երեկո, ես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի տաղավարից, իհարկե կխոսենք առաջնայինի մասին։ Հիմա առաջնայինի մասին։ Մենք չենք ցանկանում, որ Լաչինի ճանապարհն օգտագործվի լարվածությունը մեծացնող բեռների տեղափոխման համար եւ որևէ ռազմական կամ անօրինական նպատակներով, ասել է Հարավային Կովկասի եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը հարցազրույց տալով ադրբեջանական պետական ապա գործակալությանը։ Արդյոք սա նշանակում է, որ Ալիևը համոզել է եվրոպացիներին, թե իրականում հայկական կողմը զենք է տեղափոխում Լաչինի միջանցքով։ Առհասարակ դպավորություն չի ստեղծվում, որ եվրոպական կողմը կրկին սկսում է հավասարության նշան դնել ահաբեկողի ու ահաբեկման ենթարկվածի միջը։ Սա դեռ ամենն էլ չէ։ Արդյոք Եվրամիության ներկայացուցիչ Կլարը, որը վերջերս Երևանում էր, իսկ այս օրերին Բաքվում, չի ընդերցել օրինակ արդարադրության միջազգային դատարանի վերջին միջանկյալ որոշումը։ Արդյոք Կլարը չի ընդերցել նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությունը, որին բազմաթիվ անգամներ հղումներ են արել։ Նախ Հաագայի դատարանը մերժել է ադրբեջանական կողմի հայցադիմումը ընդդեմ Հայաստանի, որտեղ այդ թվում Բաքուն, պնդում է, թե հայկական ուժերն Արցախում միջանցկովականներ են տեղափոխում։ Դատարանը անուղղակի հայտարարել է, որ Ադրբեջանը զբաղված է լկտի ստերի իրավական տեսք տալով, ոչ ավը։ Եվ երկրորդը, որևէ մեկը տեսել է նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ որևէ կետ, որտեղ արգելվում է միջանցկով անգամ զենք ու զինամթերք տեղափոխել։ Արցախցիները միջանցկով թեկուս աստերոիդ ու փղեր կարող են տեղափոխել, եթե դա լուծելու է իրենց անվտանգության հարցը, որովհետև այդ նույն Եվրոպան, չնայած հայտարարվող արժեքներին, կարծես չի էլ վառում անհանգստանալ արցախայերի անվտանգությամբ ու իրավունքներով, որքան էլ արժեքներ հայտարարվեն եւ որքան էլ հայտարարվի, որ օրինակ չգիտեմ, Ադրբեջանը եւ Ադրբեջանում խախտվում են մարդու իրավունքները, արդյոք Եվրոպայում չգիտեմ, որ մարդու իրավունքների հետ կապված Ադրբեջանում լուրջ խնդիրներ կան, արդյոք հույս ունեմ, որ Արցախի Ադրբեջանի կազմում հայտնվելու դեպքում այդ խնդիրները լուծվելու են։ Տոյվո Կլարը ապային տված իր հարցազրույցում ասել է նաեւ, թե Լաչինի միջանցքով անցնող բեռների թափանցիկության ապահովման գաղափարն իրավաչափ է։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ Բրյուսելը ցանկանում է բավարարել Իլհամ Ալիևի անցակետ տեղադրելու գաղափարը։ Մեջբերեմ նրա խոսքը ուղիղ։ Առաջին հերթին ես կարծում եմ, որ Լաչինի միջանցքով տեղափոխվող բեռների թափանցիկության ապահովման գաղափարը լիովին օրինական է, որովհետև մենք չենք ցանկանում, որ Լաչինի ճանապարհն օգտագործվի լարվածությունը մեծացնող բեռների տեղափոխման համար եւ որևէ ռազմական կամ անօրինական նպատակով, ասել է Կլարն ու հաջորդ իսկ պարբերության մեջ նշել որոշակի մանրամասներ, թե ինչպես է ինքը պատկերացնում հարցի լուծում։ Եվրոմիության ներկայացուցիչ Կլարը հավելել է, որ լուծում կարող է լինել օրինակ ինչ որ լրացուցիչ սարքավորումներն անցակետում, որը ռուսները կարողանան ավելի լավ վերահսկել այդ շրջանում փոխադրումները, եւ վերջ։ Այս էին այն ուղերձները ու առաջարկները, որ Եվրոմիությունը հղեց կողմերին, չմոռանալով հիշեցնել, որ եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի ըմբռնումն այն է, որ կարևոր է երկու առաջնորդներին վերադարձնել Բրյուսել։ Տոյվո Կլարը խոսում է անցակետի եւ սարքերի մասին։ Ի խոսքով դառնալով Կլարի այն մտքին, որ Բրյուսելում համաձայն են, որ Լաչինի միջանցքում ինչ որ սարքեր պիտի տեղադրվեն, լավ կլիներ հասկանալ, ինչն է անհանգստացրել Կլարին կամ ինչ ապացույցներ են ներկայացրել նրան Բաքվում, որ վերջինս եկել է նման անհրաժեշտության պահանջին։ Հավանական է, որ պատճառը ազերիների կողմից տարածված մի անհասկանալի նյութն է, որտեղ աղավաղված մի ֆիլտրով ինչ-որ մեքենաներ են դես ու դեն գնում։ Դիտենք, վերհիշենք, որ հասկանանք, դա ապացուցողական բավարար բազա ունի, թե չէ։ Համոզվեցիք, տեսակ զենքն ու զինամթերքը, վտանգավոր այլ իրեր ու պարագաներ։ Կարծում եմ Կլարն էլ չի տեսել, կամ նայելուց կողքից մի քանի հոգով համոզել են, որ մեքենայում հաստատականներ կան,
ու հայկական կողմն էլ է պնդում, որ նման բան չկա, չի կարող լինել։ Վերարտգործ նախարարությունն արդեն պաշտոնական հայտարարություն է տարածել, որում հստակացվում է, մեջբերում եմ ուղիղ, Հայաստանը բազմիցս հայտարարել է, որ որևէ ռազմաթեր կամ ռազմական նշանակության ապրանք Լաչինի միջանցքով չի տեղափոխվել, ինչպես մինչև դրա շրջափակումը, այնպես էլ 2020 թվականի դեկտեմբերի 12-ից հետո։ Ավելին, վերահաստատում ենք, որ Լեռնային Ղարաբաղում Հայաստանի Հանրապետությունը բանակ չունի։ Այս տեղեկատվության իսկությունը ստուգելու համար Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք առաքելություն գործուղելու առաջարկը բազմիցս մերժվել է հենց Ադրբեջանի բարձրագույն ղեկավարության կողմից, մեջբերման ավարտ։ Էլ ավելի ակնհայտ է դառնում, որ Բաքուն վարում է միջազգային հանրության ուշադրությունը շեղելու քաղաքականություն, կիրառելով ապա տեղեկատվության ու լարվածության աճի գործելակերպ։ Ալիևն այս միջոցով փորձում է լեգիտիմ հիմք ստեղծել էսկալացնելու իրավիճակը, ի դեպ ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի ուղղությամբ։ Ցավալին սակայն այն է, որ Բաքուն իր այդ քաղաքականության մեջ հաջողում է, չնայած Հայաստանում գեներացված հակառուսական տրամադրություններին և ազնիվ լինենք բազմաթիվ դեպքերում արդարացված, Բաքուն միևնույն է պնդում է արևմուտքում, թե Հայաստանը կա ու շարունակում է մնալ ռուսական արբանյակ, իսկ արդեն Պուտինի հետ հանդիպումների ժամանակ Ալիևը ստանձնում է Ռուսաստանի Դաշնության նախագահի անձնական փոստատարի դերը Կրեմլում, Հայաստանը ներկայացնելով արդեն որպես վեկտոր փոխած Ամերիկայի Միացյալ Նահանգների ու Եվրոպայի կատարածու պետություն։ Հետաքրքրական է, Եվրոպայում կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում չկան սեփական կարողություններ ստուգելու Ալիևի աբսուրդի իսկություն, իսկ Մոսկվայում նման կարողություններ կան ստուգելու Հայաստանը վեկտոր փոխել է, թե չէ, թե հիմնում են բացառապես հայտարարությունների վրա։ Կարծես է, Եվրոպայի համար տեղում իրողություններին ծանոթանալու նպատակով էլ հենց գործուղվում է մեր տարածաշրջան Տոևո Կլարը, բայց Կլարը ասում է մի բան, իսկ Բրյուսելը հերվից հայտարարում մեկ այլ բան։ Հաագայի դատարանի որոշման հրապարակումից հետո երկու շաբաթ անց Եվրամիությունը հասցեական կոչ արեց Ադրբեջանի իշխանություններին դեպ այսօր ու բոլոր պատասխանատուներին ենթարկվել արդարադատության միջազգային դատարանի որոշմանն ու երաշխավորել Լաչինի միջանցքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը, համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության։ Սա հստակ ուղերձ էր Բաքվին բացել միջանցք, բայց Տոևո Կլարը այստեղ հողի վրա ասում է բացարձակապես այլ բան, թեպետ եթե Երևանում անգամ կան նրանք, որոնք անլուրջ են վերաբերվում նմանօրինակ միջազգային կոչերին, հայտարարություններին, դատարանի որոշումներին, ինչ սպասել Եվրոպայից կամ Ադրբեջանից, ուշագրավ է, որ որոշ թեզերի հղացման ու ամրապնդման համար Հայաստանի ներսում ևս որոշակի շրջանակներ աշխատում են, էլ Հայաստանը կապիտուլացված է, էլ հակառուս է, արևմուտքի ստրուկ, դժվար չէ հասկանալ, թե ում ջրաղացին են ջուր լցնում տարբեր խոսող գլուխներ, իսկ հասարակությունն էլ վերածվում է սովորական պրոպագանդայի անմեղ զոհի։ Ինչևէ, դառնանք հարյունալի ահաբեկչությանն ու դրա հետևանքով Բաքվի կողմից առաջ մղվող թեզերն ու առաջարկները, որոնք կարծես թե այսօր ևս վերահաստատվում են, Ալիևն է այսօր հայտարարել, որ հայկական կողմին է փոխանցում ադրբեջանական խաղաղության խմբագրված տարբերակը և հույս ունի, որ Հայաստանը կընդունի դրանք։ Այս և բազմաթիվ այլ թեմաները իհարկե քննարկելու ենք վարկյան նրանց ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Թրաչ Արզումանյանի հետ։ Մնացեք մեր եթերում։ Նա, ով կարող է ժպիտով աշխարհն ավելի լավը դարձնել, նա, ով կարող է թիմի շարժիչ ուժը լինել, ձգտել և հասնել նպատակին, նա, ով կարող է լինել այդքան զգացմունքային և խենթացնող, նա արժանի է։ Redmi Note 11 S smartphone. Գնիր թիմից ամսական սկսած 2600 դրամից և ստացիր նորավոճ ականջակալ և smart ժամացույց։ Team Telecom Armenia. Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անադառնալը, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին և դրա համար անհրաժեշտ է պարզապես հետևել մեզ, մեր ձայնը ավելի լսելի դարձնել, տրամադրելով 1 վայրկյան, բաժանորդագրվելով և հավանելով առաջին YouTube-յան ալիքը, միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին, միասին պայքարենք թշնամական կեղծ նարատիվների դեմ։Այսպես տաղավարում է ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչ Արզումանյանը։ Պարոն Արզումանյան, շնորհակալ եմ անչափ, որ
ժամանակ գտակ եկակ, բազմաթիվ հայտարարություններ են հնչում, Տոյվո Կլարներ ապագործակալությանը տված հարցազրույցում ուշագրավ մանրամասներ հայտնել, թե ինչ են քննարկել Բաքվում փաստորեն, խոսք է գնում նաև ինչ-որ սարքերի տեղադրման մասին, օգտագործում է անցակետ բառը, ասում է, որ դե խոշոր հաշվով այո, օրինաչափ և գուցե օրինական է ադրբեջանիային ցանկությունը, որ միջանցքով ռազմամթերք և այլ վտանգավոր նյութեր, որոնք կարող են խարխլել անվտանգությունը տարածաշրջանում, չպիտի տեղափոխվեն, բայց այստեղ հարց է առաջանում, Տոյվո Կլարը Բաքվում ասում է Բաքվին հաջո բաներ, Երևանին հաջո բաներ, որտեվ դրան զուգահեռել օրինակ Բրյուսելից բացարձակապես այլ արձագանք է գալի, ասիական կոչ է արվում Բաքվին անապախ բացել միջանցքը, քանի որ կա նաև արդարության դատանի որոշում։ Հիմա ես ինչ են նշանակում, Տոյվո Կլարը ինչ-որ ինքնակոչ ինչ-որ մեկն է, որ սեփական տեսակ բնույթ հայտարություններ են անում։ Պետք է հասկանալ, որ Եվրոպական միությունը, Եվրոմիությունը հայկական կայացած պետություն չէ, այնտեղ պայքար է գնում, և Տոյվո Կլարի կարծիքը հաշակետներում կարող է չհամընկնի ընդհանուր գեներալ մտածումների, ընդհանուր մտածումների, որը ձևավորել է Եվրոպական միության կողմից, որը ձևավորել է արևմուտքը, որը ընդունված է և ասենք դատարանի որոշման մասին, դատարանի որոշման որպես բարձրագույն որոշում, որից բխում է, ձևավորում է քաղաքական որոշումները և այլ և այլ։ Ուղղակի հայկական դիվանագիտությունը պիտի պարզ և հստակ հարցնի Տոյվո Կլարից, ինչ է ինքը խոսում, ինչու է այդպես հակասությունները մտցնում։ Ուղղակի պետք է հասկանալ, որ դիվանագիտության մեջ պայքար է։ Եվ Ադրբեջանը ունի լծակներ, կավիարիական դիպլոմատիան, որը դիվանագիտությունը ձևավորված հասկացողությունը, որը լավ հայրուն աշխատել է Եվրոպայում, կա իներցիա, կա հետևանքներ, որը պիտի հաղթահարես։ Մեկ 25-30 տարի չեք աշխատել Եվրոպայի հետ, մեկ աշխատել եք Ռուսաստանի հետ, Ադրբեջանը աշխատել է բոլորի հետ։ Եվ կան հետևանքներ, որը պիտի հաղթահարես։ Այսօր Հայաստանը հնարավորություն ունի հաղթահարել, արսող Հայաստանը ունի հնարավորությունի պատուհան, որտեղ իր մոտ կողքին կանգնած են Ֆրանսիան է կանգնած որպես պետություն, անվտանգության խորհրդի անդամ, Միացյալ Նահանգներին է կանգնած։ Դրա համար պետք է հանգիստ վերաբերվել, քան չվրդվորվել ճակետներում և շարունակել աշխատել։ Լաչի միջանցքով զենք սինամթերք կարող է անցնել, պարոն Արզումյան, թե ոչ։ Դու չեք կարող այդ հարցին պատասխանել, մինչև դուք նորից չի վերականգնեք Արցախի ստատուսի հարցը որպես միջազգային, մենք շտապում ենք այդ հարցի առջև, մենք դեռ չեք վերականգնել Արցախի հարցի լուծման ֆորմատը, Մինսկի խմբի ֆորմատը դեռ չի վերականգնվել հստակ և որպես միակ տարբերակ, միայն ֆորմատ, որտեղ կլուծում է այդ հարցը, ցավոք սրտի Հայաստանի դիվանագիտությունը, Հայաստանի իշխանությունները շարունակում են աշխատել երկու տրենդերի մեջ, մոսկովյան տրենդի մեջ, երբ լուծումները Սոչիում ես փորձում գտնես, և միջազգային արևմտյան տրենդը, որտեղ լուծումները փորձում ես գտնել Բրյուսելում, Մինսկի ֆորմատի մեջ։ Իմ կարծիքով մենք պիտի առաջին ընտրություն անենք, հասկանանք, որ լուծումները այս տրենդի վրա, այս տրայեկտորիայի վրա, ոչ թե եվրասիական, որը ձևավորում է Ռուսաստանը, Թուրքիան, ավտորիտար երկրները։ Դրա համար մինչև չէ կարելի այդ ընտրությունը չենք կողմնորոշվել ի վերջո, որ այս ճանապարհով է գնում, իմաց չկա մտածել, ոնց է ձևավորում քո հարաբերությունները Արցախի Հանրապետության հենց, ոնց պետք է ձևավորված լինի միջանցքի ստատուսը և մնացած հարցերը։ Առաջի հարցը մենք պետք է վերականգնենք դե ֆակտո կայացած պետության իրավունքները, Հայաստանի Հանրապետության իրավունքները, որը հիմնված ինքնորոշման սկզբունքի վրա 20-30 տարվա ընթացքում արդեն կառուցել է դե ֆակտո կայացած դեմոկրատիկ պետություն, որը պիտի վերականգնի իր հարաբերությունները ավտորիտար Ադրբեջանի կլանային պետության հետ, որտեղ 30 տարուց ավելի իշխում է մի հատ ընտանիք։ Մինչև դու չես վերականգնել այդ հարաբերությունները, որը դու ցավոք սրտի քո ձեռքերով 95 թվականում քանդել ես, երբ Քոչարյանը վերցրեց հարցը և բերեց Երևան Ստեփանակերտի հանելով այդ կոմունիկացիաներից։ Մինչև դու չես վերականգնել քո կոմունիկացիաները, պետական կոմունիկացիաները Ադրբեջանի հետ, որը նորից եմ կրկնում, դու ունեցել ես, բայց դու էլ քանդել ես։ Իմաց չկա մտածել մնացած հարցերի մասին, Դավիթ, հարցերը պիտի լուծես քայլ առ քայլ, մինչև Արցախի պետության ստատուսը դեֆակտո կայացած, որը մասնակցում է
ապագայի ստատուսի դիվանագիտական ասպարեզի խոսակցությունների մեջ, իմաց չկա մտածել մնացած հարցի մասին, մանավանդ երբ շարունակվում է բլոկադան Արցախին։ Ինչ իմաստ կա խոսել հիմա զենքի փոխանցման մասին, եթե դու չես կարողանում ապահովես հումանիտար հարցերը, չես կարողանում ապահովես այն մնացած հարցերը, որ մենք ունենք։ Մենք շտապում ենք, պետք չի շտապել, պետք է հանգիստ աշխատել և չվրդովորվել։ Դիվանագիտությունը սառը։ Շատ լավ, սառը հաշվարկների վրա է ամեն բան, բայց փաստաթղթի վրա գրված չի, չէ՞, որ օրինակ Արցախ զենք մուտք ու ելք չպիտի տեղի ունենա։ Այդ բան չկա, այդ նորից եմ կրկնում, ինքը խոսել եմ, այդ պայքարը, այդ պայքարը գնում է բոլոր ասպարեզներում, կենտրոններում, Եվրոպայում ագնում, կավիար դիվանագիտության հետևանքները պիտի հաղթահարես, եւ այդ հնարավորությունը ունես, պետք չէ հուսահատվել, պետք չէ մտնել էմոցիաների մեջ, պետք է նպատականորեն աշխատել, ոնց մենք աշխատում ենք, հայկական դիվանագիտությունը, ես վերջին երկու ամիսը դրա մասին ասում եմ, ես հարցեր չունեմ հիմա, հայկական դիվանագիտությունը ճիշտ քայլեր է անում, այն հարցերը, որ դնում են, որ Արցախի հայությունը թղասպանության առջևա կանգնած և մնացած մոտեցումները, որ պիտի ՄԱԿ-ի դիտորդները հասնեն Արցախ, պետք է շարունակել քոքայրը և հասկանալ, որ դա պատերազմ է, դիվանագիտությունը պատերազմի էլեմենտներից մեկն է։ Ինչու եք վրդովորում, մտածում եք, որ թշնամին պիտի ընդունվի, ձեզ չեմ ասում, հասարակությանն եմ ասում, դուք հասկանալի է, դուք հասկանում, պետք չէ վրդովորվել, դա պատերազմ է։ Եվ դու փարկասով վերջի ամիսները, մեկ-երկու ամիսը ճիշտ ես վարում քո պատերազմը, ամեն ինչ նորմալ է գնում, հանգիստ պետք է շարունակել։ Կարելի է արձանագրել, որ Ադրբեջանը հասնում է ինչ-որ անցակետի կամ անցակետանման ինչ-որ բանի տեղադրման Լաչինի միջանցքում, հաշվի առնելով այդ թումնև և Տոյվոկլարի հայտարարությունները և այլ տեսակ հայտարարությունները, որ ի վերջո այո, թե կոս ռուսական ենթակայության տակ ինչ-որ միջոցներ պիտի լինեն, որ մուտք ու ելքը Արցախ լինի անվտանգ բեռների։ Ցավոք սրտեղ այսօր Բերձորի միջանցքի խնդիրը, միջազգային հասարակությունը չի մասնակցում այդ աշխատանքներին, Մինսկի խումբը չի մասնակցում, Բերձորի միջանցքի լուծումը ճակետներում Ռուսաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի ձեռքի տակ ճակետներում, այդ ֆորմատը, որը ձևավորվել է 2020 թվականի երկրորդ Արցախյան պատերազմից կոմպանիայից հետո, աշխատում է այդ ֆորմատը, դրա համար ինչ կանի Ռուսաստանը և Ադրբեջանը Բերձորի միջանցքի հետ, կտեղադրեն ինչ-որ սարքեր չեն տեղադրի, դու հնարավորություն ես այդ ամեն ինչը հաղթահարել, եթե կարողանաս վերականգնես միջազգային ֆորմատը, վերականգնես Մինսկի խմբի աշխատանքի ֆորմատը, դու ցավոք սրտի որպես պետություն հնարավորություն ուներ չունես ազդես Ռուսաստանի վրա և Ադրբեջանի քարի վրա, բացի ռազմական գործողություններից, որտեվ Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան աշխատում են քո դեմ ռազմական շանտաժի տրամաբանության մեջ, դու կամ պիտի անցնես նույն ձևի ռազմական տրամաբանության և քայլերի, անես քայլեր, որը ռազմական են արդեն, ուղղակի ռազմական են, կամ պիտի փորձես դիվանագիտական ասպարեզում, մնացած ասպարեզում գտնես չզոհացնող ռազմավարություն և քայլեր անես, այսօր մինչև այսօր ստացվում էր, և պետք է փարքասո հնարավորությունները, պրոցեսները նորմալ են գնում Հայաստանի համար, որտեղ Ռուսաստանի համար Ուկրաինայում վիճակը շարունակում է վատանալ և Ադրբեջանը նույն ձևի ունենում է պրոբլեմներ, որտեղ միջազգային հասարակության կարծիքը ընդհանուր ես տեսնում եմ, սկսում է փոխվել, արդեն ձևավորվել է, որ դիկտատորական ավտորիտար երկիրը փաստորեն փորձում է ցեղասպանության ենթարկի, էթնիկ մաքրումների ենթարկի Արցախի հայությունը, դա ձևավորվել է փաստորեն այսօր, պետք չէ շտապել, օքե, պետք է շարունակել և հասկանալ, նորից եմ կրկնում, մենք պայքարի մեջ ենք։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուիս Բոնոն հայտարարեց Երևանում ազատությանը տված հարցազրույցի ժամանակ, որ իրենք առհասարակ միջնորդ կողմ չեն և չեն պատրաստվում որևէ միջնորդությանը դեմ գնալ, և դրանից զատ, երբ լրագրողը հարցրեց, ասեց, արդյոք այն իրավիճակը չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները գուցե Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառի, Լուիս Բոնոն շատ հստակ հայտարարեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի պատրաստվում պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ, որովհետև առհասարակ դրա մասին Վաշինգտոնում չեն մտածում, և դա ինչ մեղքը թաքցնի, պարոն Բոնոն ասաց, որ
դա կարող է անգամ հակառակ էֆեկտ ունենալ։ Մենք ինչու հայկական հասարակության մոռանում են, որ Ամերիկայում Միացյալ Նահանգներում մի հատ բևեռ չի, ուժային բևեռ, իշխանության մի հատ բևեռ չի, ինչը սովորաբար մենք եվրասիական մտածելակերպի մեջ պատկերացնում ենք Ադրբեջանում, Պուտինը, Էրդողանը, Ալիևը, Միացյալ Նահանգները ուրիշ ձևավորված, և ցավոք սրտի հայկական դիվանագիտության համար Գոզդեպը և Պենտագոնը այսօր ավելի շուտ կանգնած են Ադրբեջանի կողմին։ Դա ձևավորել է տասնյակ տարիների ընթացքում, բայց Հայաստանը հնարավորություն ունի աշխատել Կոնգրեսի հետ, որը կողմնակից է, որը օրենսդրական մարմինն է, որը ձևավորում է և Գոզդեպի, և Պենտագոնի քաղաքականությունը։ Մենք իրավունք ունենք և հնարավորություն ունենք և պիտի աշխատենք Կոնգրեսի հետ, և Կոնգրեսում մենք ունենք աջակցություն, որը ուրիշ կարծիք ունի Ադրբեջանի աջակցության, Միացյալ Նահանգների հարաբերությունների մասին Ադրբեջանի հետ, և այդտեղ մենք կարող ենք շարունակել, պիտի շարունակենք։ Ի վերջո, և Պենտագոնի քայլերը, և Գոզդեպի քայլերը պարտադրում է ճակետներում Գոզդեպը ինքն է ձևավորում, չէ՞, քաղաքականությունը, որպես օրենսդրական մարմին։ Դրա համար պետք չէ զարմանալ, պետք է պատրաստ լինել, և Գոզդեպը կայքնում եմ նորից, և Պենտագոնը ավելի շուտ Թուրքիայի և Ադրբեջանի կողմին են կանգնած։ Դա բնական է, որտեղ Թուրքիան դա ՆԱՏՕ-ի անդամ է և ռազմական կարևոր պետություն է ՆԱՏՕ-ի և Միացյալ Նահանգների ռազմական ռազմավարության մեջ։ Այդ նորմալ է, դա պետք չէ մտածել, որ բոլորը կմոտենան և բոլորը քեզ կաժանդակեն, չէ, բայց դու նորից եմ կրկնում, հնարավորություն ունես Միացյալ Նահանգների կարծիքը փոխեց, և այսօր փոխում է այդ կարծիքը։ Եթե հիշում եք կոնգրեսում լսում են եղել Արցախի հարցի շուրջ, այնտեղ Գոզդեպը ստիպված էր ինչ-որ բաներ գտնել, բացատրություններ գնել, և Գոզդեպը և կոնգրեսում և սենատում չընդունեցին Գոզդեպի մոտեցումները։ Այն ժամանակ ասեցին, որ ճիշտ չեք աշխատում և այլն։ Պետք է շարունակել, ես պրոբլեմ չեմ տեսնում։ Նորից եմ կրկնում, մեկ 25 տարի գնում եք ոչ են ուղղությամ, չենք աշխատել, և հիմա ուզում եք մի ամսում, մի տարում փոխմի վիճակը և հարաբերությունները, տենց չի լինում, բայց այսօր ավելի հեշտ է, քան 2020 թվականին, քան 2021 թվականին, 2022 թվականին, դրա համար տենդենցիաները, վեկտորները ավելի լավ են, հնարավորություն են տալիս, քեզ ավելի շատ հնարավորություն են տալիս աշխատել, քան 20 թվականի հայտարակ վիճակում, երբ դու գտնել ես քեզ լրիվ բացարձակ իզոլացիայի մեջ միջազգային, բոլոր ուժային կենտրոնները քո դեմ էին 2023 թվականի քո դեմ է միայն Ռուսաստանը և Թուրքիան որպես ուժային կենտրոններ, Իրանը մի կողմից կարող է քեզ չի ընդունում, բայց ինքնահիշխանության հարցերում, Հայաստանի ինքնահիշխանության հարցերում, սահմանների հարցերում հստակ Հայաստանի կողմին է կանգնած, Հնդկաստանի կապերն են ձևավորվում, Մերձավոր Արևելքի կապերն են ձևավորվում, մենք ավելի լավ վիճակում ենք, քան թե եղել ենք մի տարի առաջ, պետք է ուղղակի շարունակել։ Հիմա դառնանք միջազգային մեխանիզմներին, Ամերիկայի Միացյալ Նահանգների համանախագահ Բոնոն նույն հարցազրույցի ժամանակ հայտարարեց, որ ուստեղության տեսանելի չեն են մեխանիզմները, որոնք պատկերացնում էին միջազգային մեխանիզմները Բաքու Ստեփանակերտ շփումներին, որտեղ դրանք քաղաքական չեն, և այսպիսով փորձեց փակել են թեման, որ Բաքուն փորձում է ներկայացնել վերջին երկու հանդիպումները Արցախյան և ադրբեջանական կողմերի որպես քաղաքական տեսանելի միջազգային մեխանիզմների շրջանակներում տեղի ունեցած հանդիպումներ, որտեղ տեղում սեղանի գլխին նստած էր, օրինակ, ռուս խաղապահ կոնտինգենտի հրամանատար Վոլկովը։ Արդյոք սա մեզ չի տալիս քարտ բլանշ Բաքվին ցուցադրելու, որ այդ ֆարսը, որ ձևակերպված էր Բաքվի կողմից, սա ներկայացնել որպես միջազգային մեխանիզմի շրջանակներում տեղի ունեցած հանդիպում, չեղարկվի, որովհետև հենց ինքը Բոնոն է ասում, որ իրենք չեն ընդունելու այդ ֆորմատը որպես միջազգային մեխանիզմ։ Ճիշտ ես ասում, Դավիթ, ուղղակի պրոբլեմ է առաջանում, մի քիչ առաջ մեկ դրա մասին խոսել ենք, հայկական դիվանագիտությունը պիտի լուծի Մինսկի ֆորմատի աշխատանքի վերականգնումը, որտեղ Մինսկի ֆորմատի աշխատանքը դա քաղաքական հարաբերություններ են եղել, քաղաքական կոմունիկացիաներ են եղել, մենք ենք հանդել այդ ֆորմատը։ Ոչ թե ԵԱԿ-ը Մինսկի խմբի ֆորմատը մենք ենք կանգնել։ Ճակետները 95 թվականին, երբ Արցախը, որը ստորագրել է որպես քաղաքական ակտը, որպես պետության ներկայացուցիչ Սամվել Բաբայանը ստորագրել է որպես պաշտպանության նախարար Արցախի, պաշտպանության նախարարության 95 թվականին դու ես հանել Արցախի ստորագրությունը ճակետներում։ Ցավոք ստեմ ինքս վրդովվում եմ, հիմա պիտի վերականգնես, բայց վերականգնելը բավականին դժվար աշխատանք է, մինչև մենք չենք վերականգնել Արցախի ստատուսը որպես միջազգային հարց,
Իմաց չկամ ասացների մասին խոսել, եթե պետք է փայքարշտո արևմուտքի երկու ուժային կենտրոնները որպես համանախագաներ, ասում են դրան անհրաժեշտության մասին, որ այն ֆարսը, որը մենք տեսել ենք ռուսական խաղապահները փորձում են մտնել միջնորդները, Ռուսաստանը փորձում է մտնել եւ ձևավորել իր ֆորմատները, որ այդ աշխատանքները, այդ մտքերը չեն անցնում, հայկական կողմը չի գնում դրան եւ չի կարող նա Արցախի հայությունը համոզված եմ չի գնա այդ ճանապարհով, Արցախի հայությունը չի թողնի այն թանկ նվաճումները, որը մենք հասել ենք, այն կառուցված պետական ինքնապետությունը, որ Արցախի եւ հայ ժողովուրդը կառուցել է 30 տարվա ընթացքում, Արցախի հայությունը պատրաստ չի տա եւ չի տա բացարձակ մեծամասնությունը Արցախում դեմ են դրան։ Դրա համար ուղղակի պետք է հիմնվել այդ Արցախի կամքի վրա, ոչ հայ ժողովրդի կամքի վրա եւ վերականգնել Արցախի հարցը որպես միջազգային հարց։ Դա առաջի քայլն է։ Եվ դու ունես երկու ուժային կենտրոնների, երկու համանախագահաների աջակցություն այդ պրոցեսի մեջ։ Այո, կա Ռուսաստանի խնդիրը, բայց Ռուսաստանը ինքնը դա հիմա դարձել խնդիր։ Հիմա Ռուսաստանը իզգոյի ֆորմատի մեջ պետական ռազմական հանցագործի ստատուսի առջև կանգնած։ Դրա համար իմ կարծիքով մենք պետք է մտածենք, ոնց կարող ենք լուծել այդ խնդիրը, որտեղ Մինսկի ֆորմատը պիտի ձևափոխվի։ Ռուսաստանը չի կարողանալու մասնակցել եւ չի ուզում։ Ռուսաստանը եւ Թուրքիան ուզում են պայթեցրած լինել այդ ֆորմատը։ Դա նշանակում է, որ ֆորմատը պիտի փոխվի, ոչ թե ոչ չստացվի, բայց փոխվի։ Ոնց է հայկական կողմը պատկերացնում, ով կարող է տեղափոխի Ռուսաստանի որպես համանախագահ, երկուսն է մնում, թե երրորդն է մտցնում, ով է մտնում, Հնդկաստանն է մտնում, Չինաստանն է մտնում, ես հիմա ֆանտազիաների մեջ եմ մնում, շակետներում, Միրզավոր Արևելքից է մի երկիր մտնում, Եգիպտոսն է մտնում, ով է մտնում, ով է փոխում Ռուսաստանի դերը Արցախի ստատուսի հարցի շուրջ բանակցությունների մեջ։ Իմ կարծիքով մենք պետք է կենտրոնանանք այդ հարցերի վրա, ոչ թե մտածենք ինչ է խոսում Ռուսաստանը, ինչ է խոսում Ադրբեջանը, այնտեղ հստակ է։ Իսկ կենտրոնանանք ինչ է խոսում Ամերիկայի Միացյալ Նահանգները, որովհետև պարոն Բոնոն ասում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները միջնորդ չէ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի առաջարկելու փաստաթղթավորված լուծումներ եւ այդ լուծումները փորձելու փաթաթել երկու կողմերի վզին։ Շատ պարզ ուղի ասում է։ Շատ պարզ է, բայց այդ խոսքերը կարելի է տարբեր ձևով ինտերպրետացնել։ Դա կարող է կարելի ինտերպրետացնել, որ Միացյալ Նահանգները միայն ինքը չի լուծելու, ինքը կարող է լուծում ունենա միջ Մինսկի խմբի ֆորմատի մեջ, բայց Միացյալ Նահանգները որպես միջնորդ, ինչ ասենք, տեղի ունեցել Իսրայելի եւ Եգիպտոսի մեջ, եւ Միացյալ Նահանգները միջնորդ է եղել խաղաղության պայմանագրի ստորագրման, այդ լուծումները Միացյալ Նահանգները չեն գնում, բայց Միացյալ Նահանգները չի ասում, որ ինքը չի միջամտելու, չի մասնակցելու նման ֆորմատի ձևավորման մեջ։ Մենք միանգամից պեսիմիզմի մեջ ենք մտնում, առաջինը, երկրորդը նորից ենք գտնում Պետդեպարտամենտը եւ Պենտագոնը այսօր ոչ թե հակահայկական են, բայց պրոհայկական չեն հաստատ։ Դու պիտի աշխատանք տանես, որ դետավարտամենտի եւ Պենտագոնի կարծիքը Հայաստանի նկատմամբ փոխվի։ Իսկ ժամանակ կա դրա համար։ Մենք ենք որսել ժամանակը, քո խնդրեմն է, իմ խնդրեմն է։ Շատ բարի, բայց այս պահին ժամանակ կա։ Իմաց չկա դրա մասին մտածել, իմ կարծիքով պետք է ուղղակի իրանց հետ աշխատել եւ ժամանակ կլինի կհասցնենք, չեք հասցնես, նա չեք հասցնել, բայց մտածես, որ ժամանակ չունես եւ չեմ աշխատում, դա ճիշտ մտածում չի։ Ունես կոնգրես, ունես հայկական սփյուրքը Միացյալ Նահանգներու ազդեցիկ հիմնի դվարվա եւ կամաց-կամաց կամ շուտ չես կարող ասես ոնց կստացվի, աշխատի ճիշտ ուղությամբ։ Այսօր նորից եմ կրկնում, հնարավորությունները ավելի շատ են անհամեմատալի, քան թե ունեցել եք կես տարի առաջ։ Դրա համար չի պետք չէ հուսահատվել եւ ուղղակի շարունակել պայքարը։ Ամեն ինչ նորմալ է քեզ համար ձևավորում, ավելի լավ, քան թե երկու ամիս առաջ։ Ինչպեսի վարկ պիտի դրսևորի Արցախյան կողմը, որտեղ մենք շատ դեպքերում Արցախի կարծիքին գուցե ականջալուց չենք լինում, հաշվի առնելով դե որ ձևավորված սուբյեկտ չէ կամ սուբյեկտայինությունը այնքան ամուր չէ, որ ականջալուց լինենք, բայց Արցախների իր ասելիքը պիտի ունենա, որովհետև Բոնոն էլ, տեսեք, հայկական իշխանությունները ասում են, որ ժամանակին առաջարկում էր տարանջատել երկու գործընթացները՝ Հայ-ադրբեջանական և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գործընթացը, իսկ ամերիկացի համանախագահը այլ բան է ասում, ասում է, պետք է դիտել կոնտեքստում Հայ-ադրբեջանական հարաբ, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները մեզ շանս է տալի իրականում վերադառնալ հայկական պոզիցիային, որը նախկինում կար։ Հիմա ես չգիտեմ, սա որքանով է ավելի պրագմատիկ, Բոնոն գուցե նոր է ծանոթանում դերևս ամբողջությամբ բանակցային գործընթ
ծանոթաց, ինչի ծանոթացել, բայց ոչ տարբերակն է ամենառացիոնալը այս դեպքում։ Միացյալ Նահանգները ավելի շուտ պրագմատիկ են, իրենք հասկանում են, որ այդ կոնտեքստով, որ չես կարող Արցախի հարցը տարանջատես հայկական հարցից, առանջատես տարանջաշրջանային, իրենք ուղղակի իրականության մեջ են։ Ինչ է մտածում Բոնոն, եկեք մի քիչ սպասենք։ Դրաման այստեղ պրոբլեմ չեմ տեսնում, մենք շտապում ենք, Բոնոն նոր է եկել, մի քիչ սպասենք, տեսեք ինչ է խոսելու, մի ամսուց հետո ճակետներում։ Հիմնական պրոբլեմը ուրիշ է, հիմնական պրոբլեմը մեզ համար այն է, որ Արցախը վերջի տասնյակ տարիներում քաղաքական կոմունիկացիաներից հանվել է։ То есть Արցախի հայության ձայնը, Արցախի հայության մոտեցումը, Արցախի հանրապետության մոտեցումները հստակ են եւ չեն փոխվել, բայց Արցախի ձայնը դիվանագիտական ոլորտում, քաղաքական ոլորտում փակված է։ Մենք պետք է վերականգնենք Արցախի ձայնը դիվանագիտական ոլորտում, միջազգային քաղաքական ոլորտում։ Դա բավականին դժվար հարց է, որովհետեւ Արցախի հայության հասկանալի է, բայց ոնց անել է դա։ Եվ 2020 թվականի պարտությունից հետո դա լրիվ ուրիշ վիճակում է։ Մինչև 2020 թվականը Արցախում ոչ թե մասնակից էր մնում, իրան տեղյակ էին բաղում ինչ որոշումներ է տեղի ունենում, բայց 2020 թվականին փորձել են հարց փակել։ Ռուսաստանի, Թուրքիա և Ադրբեջանի համար Արցախի հարց փակված է։ Ոնց միջազգային հասարակության հետ, ուժային կենտրոնանի հետ վերականգնել Արցախի հարցը, որպես Ադրբեջանի, Ռուսաստանի և Թուրքիայի կողմից անհամտունելի ցեղասպանության ճանապարհը հստակ ձևավորվել է, բայց ցեղասպանությունը դա ոնց ասեմ, ինքան էլ քաղաքական հարց չի ստացվում, հասկանում եք, այդ էգզիստենցիալ հարցի ոլորտը, բայց ոնց վերականգնել Արցախի ստատուսը որպես քաղաքական ակտոր, դա բավականին դժվար կլինի, որովհետև Արցախը դուրս է հանված և ուժային կենտրոնները այսօր պատրաստ են Արցախի նորից հետ վերցնել։ Պետք է մտածել այդ մեխանիզմերը, ոնց էս վերակառնում Արցախի ստատուսը։ Եվ այստեղ առաջին ինչ կարողանե Արցախում Սեփանակերտում իշխանությունները հստակ դիստանցավորվեն Ռուսաստանից։ Հասկանում եմ, որ դա դժվար է, որովհետև Արցախի մա օկուպացիայի տակ է, այնտեղ Ռուսաստանի ռազմական ուժերն են կանգնած, նման քայլերը դժվար է անել, այդ հասկանալի է, բայց դիստանցիա վերցնել իմ համակարծիքով խիստ կարևոր է։ Իրենք էլ այնտեղից ասում են ընկերներ, դուք ո՞նց եք պատկերացնում, մենք հակառուսական հայտարարություններ անենք կամ բողոքենք ռուսական խաղապահ զորախմբից, երբ որ եթե նրանք չլինեն, ça արցախյան կողմի պոզիցիան։ Եթե նրանք չլինեն, մենք հայտնվելու ենք ուղիղ թիրախի տակ։ Այդ սխալ մտածում է, իրանք թիրախի տակ են, ռուսական ներկայացությունը ռազմական տեղ լուծում է Ռուսաստանի ազգային շահի։ Դե ասում են, դա Ադրբեջանի թեզն է։ Այդ Ադրբեջանի թեզը իմ կարծիքով այդպես չի, ուղղակի Արցախի իշխանությունները պիտի հետ կանեն այդ մտածումներից։ Ռուսաստանը չի օգնում Արցախին այսօր ոչ մի դեպքում։ Ռուսաստանը հստակ կանգնած է Ադրբեջանի կողմին եւ ձևավորում են իրանց շահերը, ազգային շահերը Ռուսաստանի եւ Ադրբեջանի համընկնում են այսօր։ Եվ իրանք իրականացնում են նույն ռազմավարությունը այսօր։ Ինչքան շուտ Արցախի իշխանությունները հասկանան դա եւ հետ կանգնեն, պետք չէ հայտարարություն անել, եթե պատրաստ չեք, չեք համաձայնվում, այդքան ուշ չեք տեսնում ձեր մեջ։ Դիստանցացեք, մի խոսեք այդ հարցերի մասին։ Կամ եթե չեք կարողանում ձեր մանդատը, որը ժողովուրդը ձեզ տվել է, իրականացնել նման քաղաքականություն, ձևավորեք, անցկացրեք նոր ընտրություններ, թողան նոր իշխանություններ, նոր անձնավորություններ, նոր ջահեր քաղաքական ուժեր, որը պատրաստ կներ այդ ցանրությունը վերցնել իրանց վրա։ Բայց հիմա կանգնել Ռուսաստանի կողքին եւ հայտարարություններ, որ աջակցում են Ռուսաստանին, դա իմ կարծիքով խիստ վտանգավոր է Հայաստանի ընդհանուր քաղաքականության մասին։ Արցախը դա հայկական անվտանգության համակարգի մասն է։ Եվ դու նման քայլերով անելը դու վտանգի տակ ես դնում ողջ հայ ժողովրդի շահերը եւ ազգային շահերը։ Դրա համար վակում, ներողություն եմ խնդրում, վակում է առաջանալու, որը որևէ մեկը պատրաստական չէ լրացնել։ Բան արձվում է։ Ռուսները թող այ կրկին ասում եմ Արցախյան կողմից ապոպենք, էլի։ Ու ամփոփենք սրանով, իրենք ասում են ընկերներ, շատ լավ, ասենք որ ռուսները վատն են, քխ են, փուֆ են, յախք են, իրանք պիտի հեռանան։ Ռուսները հերացան։ Կա մեխանիզմ, որը լցնելու է այդ վակուումը։ Այդ մեխանիզմը կարելի է ձևավորել, բայց մինչև դու չես հայտարարել դա եւ չես ցույց տվել, որ դու պատրաստ ես։ Բայց արանքը։ Այդ կարանքը դու մնում ես մի քիչ մի ժամանակ լինելու վակուում, մինչև դու Ռուսաստանի, որը քո դեմ է աշխատում, չես հանում, դու չես ստանում հնարավորություններ լցնել այս վակուումը, որտեղ է կանգնած Ռուսաստանը։ Եվ մնացած ուժերը, որը կարող են քեզ օգնել, ուղղակի տեղ չունեն գալու։ Դու պիտի հայտարարես, որ դու փնտրում ես ուրիշ ճանապարհներ։ Դու պետք է կամք ցույց տաս պետական կամք, որ դու պատրաստ ես գտնել ուրիշ լուծումներ։
Այդ հասկացողությունը բավականին դժվար է ձևավորել Հայաստանի Հանրապետության 3 տարի մենք հասարակությունը խոսում ենք դրա մասին, մի քանի ամիս է, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո սկսել է մանկայլեր անել եւ Ռուսաստանից դիստանցիա վերցնել, գտնել ուրիշ ճանապարհներ։ Նույն ճանապարհով պիտի Արցախը գնա։ Առաջինը դու պիտի ցույց տաս միջազգային հասարակության ուժային կենտրոնների, որ դու կամք ունես գտնել ուրիշ լուծումներ։ Մինչև դու ասում ես, որ չէ, պետք չէ Ռուսաստանի խաղապահ ճակետներով ուժերին պիտի միջազգային ստատուս տաս, որ մենք կանգնած ենք։ Ո՞վ է ասում, բայց։ Մանհայտարությունների արտգործնախարարությունը Արցախի ժամանակին ասում էր։ Հա, բայց հիմա օրը գիշեր մեր արտգործնախարարությունը ասում է միջազգային մեխանիզմների ներդրում, միջազգային մեխանիզմների ներդրում։ Փաստահավաք առաքելության, բայց արևմուտքից արձագանք չկա այդ մասում։ Բայց ինչու եք մտածում, որ դուք միանգամից պիտի արձագանք ստանաք։ Դու պիտի աշխատեք, որ ձեր մոտեցումները ձևավորվեն եւ գտնեն արձագանք միացյալ միջազգային հասարակության կողմից։ Ինչու եք դուք մտածում, որ միջազգային հասարակությունը տեսնելով ոնց եք դուք սխալ մոտենում պրոբլեմին, միանգամից մի հատ խոսք եք ասել ճակետներով, միանգամից բոլորը փոխվել են եւ սկսել են քեզ աջակցել։ Իներցիա կա, Դավիթ, կա մոտեցում, քեզ կարողա չեն հավատում։ Կարող ավաղը նորից խոսքդ փոխես, դու պիտի ապացուցես, որ դու իրոք ուզում ես գնաս, որ իրոք կամք ունես, իրոք պիտի ձևավորես կոմունիկացիաներ։ Արցախի Հանրապետության նախագահին հրավիրել են Փարիզ Մակրոնի, ինչ է խոսել Արցախի նախագահը, դու հիշում եք, ես հիշում եմ, ես համաչում եմ դրա մասին խոսել։ Պետք է փոխել եւ կարող է մեզ նորից մի նոր շանս տան փոխես կոմոտեցումները։ Այս շանսերը, որը քեզ տվել է միջազգային հասարակությունը, արևմուտքը դու կորցրել ես, խայտարակ ձևի ես կորցրել։ Դե հուսանք, որ վերականգնելու հնարավորություն կլինի, որտեղ իրապես ժամանակի տեսանկյունից մենք ահագին սուխ միջոցն ենք, դա մեր ամենասուխ միջոցն է, կարծում եմ, ժամանակ։ Հա։ Հոնոր Զոյան, ինչպես միշտ, ես սրում եմ, որ ավելի շատ պատասխաններ ստանամ ձեզնից եւ հուսամ, որ ինձնից շատ չեք նեղանում, որտեվ այո, այս դիսկուսիի ընթացքում են լավագույն պատասխանները եւ լուծումները գտնվում։ Շնորհակալ եմ կրկին, որ ժամանակ գտաք մեր տաղավար, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանին։ Մնացեք մեր եթերում, շնորհակալ ենք։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարքյան։ Պատմական իրադարձությունները տեղի են ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարեւոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարեւոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով օրվա լրահոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։Ամերիկայի Միացյալ Նահանգները կարծես փրկում է իրավիճակը։ Նման զգացողություն կա, քանի որ Եղական Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Հարավային Կովկասում բանակցությունների հարցերով Ամերիկայի Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի ավագ խորհրդական Լուիս Բոնոն Ազատություն ռադիոկայանի հարցին, թե ինչպես կմեկնաբանի Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ կայացած Ստեփանակերտ Բաքու շփումները, հայտարարել է, որ ինքը լիազորված չէ մեկնաբանել ռուսական միջնորդությամբ տեղի ունեցած բանակցությունները, լսենք այդ դրվագը։ I'm not in a position to comment. Իմ լիազորությունը չէ մեկնաբանել Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ երկխոսությունը։ Ինչու է, որքանով է այս հայտարարությունը կարևոր։ Բաքուն վերջին երկու Ստեփանակերտ Բաքու շփումները փորձում էր ներկայացնել որպես կողմերի միջև միջազգային տեսանելի մեխանիզմի արկայությամբ բանակցություն։ Ինչդեռ սա պարզունակ մանիպուլյացիա էր Բաքվի կողմից։ Ալիևը նպատակադրվել էր որևէ կերպ բավարարել այդ թվում նաև միջազգային խաղացողների պահանջ ու ռուս խաղապահ կոնտինգենտի հրամանատարի այդ հանդիպումներին ներկայությունը ցանկանում էր ներկայացնել որպես իրականություն, այն է միջազգային մեխանիզմի արկայություն, այդ թվում կարծես փակելով հայկական կողմի բերանը։ Սակայն Լուիս Բոնոն հստակ հասկացնել տվեց, որ այդ հանդիպումների ռուսական կողմի ներկայությունը որևէ միջազգային միջնորդության կամ մեխանիզմի տեսք ու ձև բանակցությունների ժամանակ չի կարող ունենալ։ Այդ տեսքը չի հաղորդվում։ Ավելին, չմոռանանք, որ հանդիպումները իրականում կայացել էին տեխնիկական հարցերի քննարկման համար, այն է գազամատակարարման ու էլեկտրամատակարարման վերականգնման ու միջազգի վերաբացման շուրջ։ Մինչդեռ
Ադրբեջանական կողմը օգտվելով իրավիճակից փորձել էր քննարկումը տանել քաղաքական ունով հունով ու այսպիսով փակել արևմտյան ակտորների ներգրավվածության էջը Բաքու Ստեփանակերտ փոխհարաբերություններում։ Արդյոք սա պետք էր նաև ռուսներին, գուցե որովհետև ռուսական կողմը ձգտում է ամեն կերպ մոնոպոլիզացնել հակամարտության կարգավորումը, փորձելով թելադրել սեփական լուծումները, իհարկե ելնելով սեփական շահերից։ Սակայն սա Ամերիկայի Միացյալ Նահանգների համանախագահ Բոնոյի մեկ այլ հայտարարության ֆոնին Բոնոն ևս մեկ հայտարարություն արեց, որը գուցե կրկին փոխում է բանակցությունների դրամաբանությունը։ Լսենք այդ հատվածը հարցազրույցի։ Նախ և առաջ Լեռնային Ղարաբաղը կլինի խաղաղգործընթացի մի մասը։ Կարծում եմ, որ երկու կողմերն էլ դա ճանաչել են։ Բայց ինչպես ես արդեն ասացի, մենք այստեղ չենք որևէ համաձայնագրի կամ պայմանավորվածության շուրջ պայմաններ պարտադրելու համար։ Կարևոր է, որ կողմերն իրենք համաձայնության գան, իսկ մենք կաշխատենք երկու կողմերի հետ։ Նախ եւ առաջ ասում է Բոնոն, Լեռնային Ղարաբաղը կլինի խաղաղգործընթացի մի մաս, ապա ամերիկացի համանախագահը շարունակում է. Կարծում եմ, երկու կողմերն էլ դա ճանաչել են։ Սակայն դժվար է հասկանալ, երբ ու ինչպես են երկու կողմերը ճանաչել, որ Լեռնային Ղարաբաղը խաղաղգործընթացի մաս է լինել։ Վերջապես, տևական ժամանակ է, որ Երևանն ու Բաքուն խոսում են խաղաղության գործընթացն ու Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը միմյանցից տարանջատելու մասին։ Երևանը սկզբում դրան դեմ էր, հետո համաձայնեց Բաքվի պնդման հետ։ Իսկ հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգների համանախագահը ասում է, որ Լեռնային Ղարաբաղը լինելու է գործընթացի մաս։ Արդյոք սա ենթադրում է Լեռնային Ղարաբաղի կողմ լինելու փաստը, փաստումը, որ Լեռնային Ղարաբաղը լինելու է կողմ, եւ արդյոք սրանով ամերիկացի համանախագահը ինքնին չի ֆիքսում Արցախի սուբյեկտ լինելը, որը ամեն կերպ մերժվում է Բաքվի կողմից։ Վերջապես Բոնոն չի գնում Բաքվի պահանջի բավարարմանը, այն է Լեռնային Ղարաբաղն անվանելով ուղղակի Ղարաբաղ, ու ամերիկացի համանախագահը վերահաստատում է, որ օգտագործելով Լեռնային Ղարաբաղ տեղանունը, Վաշինգտոնը վերահաստատում է նաև, որ հակամարտությունը լուծված չէ, ու իր նշանակումն էլ ապացույցն է, որ հակամարտության լուծման պահանջ կա։ Մեկ այլ հարց էլ կա, որ շանդաթաշ օրակարգում է, որի թեժ մնալու հանձնարությունը ստանձնել է Մոսկվան։ Ռուսաստանի Դաշնությունը անդադար բողոքում է, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու հավաքական արևմուտքը անդադար փորձում են թույլատրել Կրեմլի դիրքերը տարածաշրջանում։ Վերջին շրջանում և Բրյուսելը, և Վաշինգտոնը փորձում են ամեն կերպ ժխտել այդ պնդումները, նպատակ ունենալով երևի թույլ չտալ Մոսկվային հարավային Կովկասը վերածել արճակատման մի նոր հարթակի, արդարացնել հավանական անցանկալի գործողությունները, պատճառաբանելով, թե ամեն ինչում մեղավոր է արևմուտքը։ Լսենք։ Մենք այստեղ ենք ոչ թե կողմերին քննադատելու կամ աշխարհակահաղաղական որևէ այլ խնդրի անդրադառնալու համար, այլ ես այստեղ եմ, որպեսզի օգնեմ և Հայաստանին, և Ադրբեջանին գտնելու այս հակամարտության լուծումը։ Մենք պետք է այս հակամարտությանը վերջ դնենք։ Ահա թե ինչու եմ ես այստեղ։ Այս նույն տրամաբանությամբ էլ հանդես եկավ Եվրամիության ներկայացուցիչ Տոյվո Կլարը ադրբեջանական պետական ապահ գործակալությանը տված իր հարցազրույցում։ Կլարը շեշտել է մեջբերեմ. Մենք պարզապես ցանկանում ենք աջակցել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությանը։ Մեզ համար երբեք չի եղել բրյուսելյան գործընթացն ընդդեմ այլ գործընթացի, և մեր դիրքորոշումն այս առումով միշտ եղել է այն, որ ով էլ լինի արտաքին դերակատարը, եթե կողմերը ցանկանում են աջակցել նրան և շահագրգռված են դրանում, մենք ուրախ կլինենք աշխատել նրանց հետ և համակարգել այդ գործընթացը նրանց հետ։ Այդ իմաստով մենք երբեք չենք ցանկացել որևէ մրցակցային գործընթաց մեկնարկել մեջբերման ավարտ։ Ինչևէ, ազատությանը տված հարցազրույցում ամերիկացի համանախագահ Բոնոն մի քանի անգամ շեշտեց, որ ամերիկյան կողմը միջնորդ կողմ չէ, և որ նպատակը հակամարտության լուծումն է, ոչ թե Ռուսաստանի հետ մրցակցությունը։ Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցների կիրառմանը, այն էլ ՄԱԿ-ի դատարանի կայացրած որոշումից հետո, Բոնոն պարզ ու ուղիղ ասաց, լսենք։ This is not a time for sanctions. Հիմա պատժամիջոցների ժամանակը չէ։ Ես այստեղ եմ երկու կողմերի հետ աշխատելու, նրանց խաղաղության տանելու համար։ Պատժամիջոցները հակառակ արդյունքը կտան։ Սա նույնիսկ չի էլ քննարկվում այս պահին։ Պարզ է, չէ՞, որ Բաքվի նկատմամբ պատժամիջոցներ չեն կիրառվելու, ու Բոնոն ասում է, որ դա կարող է անգամ հակառակ էֆեկտ տալ։ Ու այս հայտարարությամբ էլ փաստում ենք, որ գեոպոլիտիկ կենտրոնների համար կան ստանդարտներ, բայց երկակի։ Օրինակ, ագրեսոր Ռուսաստանի նկատմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատժամիջոցները
կիրառում է եւ դրանք գործում են ու քննարկում են անգամ դրանց սրացման հնարավորությունները։ Իսկ ագրեսոր Ադրբեջանի նկատմամբ այդ պատժամիջոցները չեն քննարկում, քանի որ դա կարող է ունենալ հակառակ էֆեկտ։ Ստացվում է մեկի դեպքում պատժամիջոցները լավ են գործում, գործ ունեն, իսկ մյուսի դեպքում դրանք կունենան բացասական հետևանքներ։ Այստեղ ապացուցվում է, որ նրանք, որոնք փորձում են համոզել, թե ուրորե Վաշինգտոնը ոչնչացնելու է Ալիևին, ուղղակի ստում են։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ադրբեջանը տապալ, Ամերիկայի Միացյալ Նահանգները Ադրբեջանը տապալելու նպատակ չունի։ Ալիևը դեռևս հարմար բռնապետ է, ազնիվ խոստովանենք, էլի։ Պատժամիջոցները կարող են լինել այն դեպքում, երբ Ալիևը դառնա անհարմար բռնապետ, իսկ դրա խելքը ցավոք սրտի հասնում է, որ անհարմարի կարգավիճակ հանկարծ ու հանկարծ արևմուտքում չստանա։ Ինքը լավ է հասկանում, որ կարմիր գծերը կարելի է հատել, իսկ որոնք չէ, եւ որևէ մեկը կնկատի այդ կարմիր գծերի հատումը, եթե դրանք ուղղակիորեն հարվածեն օրինակ հավաքական արևմուտքի շահերին։ Ամփոփելով, Բոնոն չի ընդունում Բաքու Ստեփանակերտ շփումները այն տեսքով, որ տեսքով դրանք ցանկանում է տեսնել Երևանն ու Ստեփանակերտը։ Բոնոն պնդում է, որ Արցախը պետք է լինի խաղաղ գործընթացի մաս, ինչպես նախկինում պնդում էր հայկական կողմը։ Վաշինգտոնը մերժելով խաղապահների միջնորդության բանակցությունները, ըստ էության մերժում է նաև ռուսական բանակցային գործընթացի ամեն տեսակ ընթացքն ու արդյունքը։ Ինչ կքաղենք այս ամենից մենք, ցույց կտա ժամանակը, ի վերջո ամերիկյան կողմը կրկին հայկական կողմին տալիս է ահագին գործիքներ։ Իսկ ինչպիսի արձագանք է լինելու Հայաստանի ներսում, ինչպես են այս գործընթացներին վերաբերում ներքաղաքական դաշտում, քննարկելու է Մարտեն Արթար Հայաստան կուսակցության նախագահ Նորայի Շնորիկյանի հետ։ Մնացեք մեր եթերում։ Նա, ով կարող է ժպիտով աշխարհն ավելի լավը դարձնել, նա, ով կարող է թիմի շարժիչ ուժը լինել, ցկտել եւ հասնել նպատակին, նա, ով կարող է լինել այդքան զգացմունքային և խենթացնող, նա արժանի է։ Redmi Note 11 smartphone. Գնիր թիմից ամսական սկսած 2600 դրամից և ստացիր նորավոճ ականջակալ և smart ժամացույց։ Team Telecom Armenia. Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին՝ միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վայրկյան։ Պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարեւոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարեւոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Այսպես աղավարում հյուրընկալել եմ Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայ Նորիկյանին։ Պարոն Նորիկյան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք։ Դիվանագիտական շատ ակտիվ գործընթացներ ունենք Արարատ Միրզոյանը մեկնեց Հնդկաստան, հանդիպեց իր հնդիկ պաշտոնակցի հետ, հիմա գտնվում է Եգիպտոսում, շատ կարևոր հանդիպումներ ունենում այդ ու նաև հասարակական, քաղաքական մակարդակների վրա։ Ամեն բան երում է այստեղ Վրաստանում, հենց հիմա բողոքի ակցիաներն են, մենք քիչ շանս նաև Վրաստան են կապ հաստատելու, հասկանալու համար, թե ինչ է տեղի ունենում երկ ու ամբողջությամբ երացող կացայի պես իրավիճակը թեժանում է գնալով, ու ներքաղաքական արձագանքը կարծես ժամանակին, ասում էին, պատերազմի ժամանակ հասարակությունը թմբիրում քնած է, հիմա կարծես հասարակությունը որոշակի շարժերի է գնում, բայց քաղաքական դաշտն է թմբիրում հայտնվել։ Պատճառը ո՞րն է։ Պատճառը, Հայկ Դավիթ, կեղծ քաղաքական դաշտի գոյությունն է, որովհետև նորմալ քաղաքակիրթ պայքարի կամ ընդհանրապես առողջ քաղաքական համակարգի պայմաններում, երբ որ մենք ունենայինք այնպիսի իրավիճակ, երբ որ իշխանությունը կունենար համարժեք եւ ոչ պակաս ազդեկ
ցիկություն ունեցող ընդդիմություն, որը կգեներացներ օրակարգեր ոչ միայն խորհրդարանում, այլ նաև անհրաժեշտության դեպքում խորհրդարանից դուրս, մենք կունենանք առողջ քաղաքական մրցակցություն, առողջ քաղաքական բանավեճ, եւ դրա արդյունքում իսկապես Հայաստանի ներքին ու արտաքին սպառնալիքների վերաբերյալ տեղի կունենար իրավիճակի վերլուծություն, ելքեր ցույց տալու ուրեմն հնարավորություններ ի ցույց կդրվեին, բայց քանի որ մենք ունենք այնպիսի քաղաքական պատկեր ներկապնակ, ինչպեսին այսօր արկա է գործող parlamentում, այսպիսի ինչպես դուք եք շատ լավ բնութագրեցիք, այսպիսի ապատիկ իրավիճակները շարունակվելու են, որովհետև չկա իսկապես քաղաքական դիսկուրս։ Անդրադառնալով ձեր հարցի առաջի մասին, իսկապես Եգիպտոսի վերջի շրջանի աշխուժությունը եւ Սիսիի վերջի այցը Հայաստանի Հանրապետություն եւ այսօր ինչպես դուք եք ասում արտաքին գործերի նախարարի Եգիպտոս այցելությունը, հաշվի առնելով Եգիպտոսի որպես արաբական աշխարհի լիդեր երկրի, նրա եւ Թուրքիայի միջև հարաբերությունների մեղմ ասած ոչ բավարար լինելու հանգամանքը, նկատի ունենալով արաբական աշխարհի կամ այդ տարածաշրջանում Եգիպտոսի որպես տարածաշրջանային տերության եւ նրա որոշակի հավակնությունների, Հայաստան հաշվի առնելով նաեւ Հայաստանի դիվերսիֆիկացված անվտանգային քաղաքականության իրողությունը, բնականաբար որոշակի հետաքրքրություն է այդ ամենը ստեղծել, բայց իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ հետխորհրդային պոստսովետական տարածքը վերածվել է իսկապես աշխարհի գլոբալ հակադրությունների կիզակետի, տեսեք, ոչ միայն հայ-ադրբեջանական հակամարտությունը, այլ ինչպես դուք նշեցիք, Վրաստանում են որոշակի կրկեսի անում Ուկրաինայի մասին չխոսենք, Մոլդովայում են որոշակի իրադարձություններ զարգանում, այսինքն սա խոսում է մի բանի մասին, որ հետխորհրդային տարածքը վերածվել է գլոբալ հակադրությունների օջախի, այստեղ կենտրոնական այս այի մասին են չմոռանանք, այո, չմոռանանք, այո, այստեղ իսկապես որոշվում է աշխարհակարգի ապագա ճարտարապետությունը, այստեղ ուժերի իսկապես նոր բալանս է ձևավորվում, եւ մենք այս բալանսի ձևավորման գործընթացում իսկապես պարտավոր ենք սթափ հավասարակշռված քաղաքականություն վարել ոտատակ չմնալու համար, սա չափազանց բարդ ժամանակահատված է, եւ մենք ունենալով լրջագույն կոնֆլիկտ մեր հարևանի հետ, Ադրբեջանի հետ, եւ մենք ունենանք տասնամյակներ շարունակ չկարգավորված հարաբերություն Թուրքիայի հետ, մենք չափից դուրս լուրջ ուրեմն հաշվարկների հիման վրա պետք է կառուցենք մեր հարաբերությունները, եւ այստեղ ես ընդգծում եմ նաեւ որոշակյուրեն խեղված հայ-ռուսական հարաբերությունները, որովհետեւ եկեք անկեղծորեն խոստովանենք եւ արձանագրենք, որ 2020 թվականից հետո ըստ էության մեր անվտանգային ճարտարապետությունը խարխրվել, փլուզվել է, որովհետեւ եթե մինչեւ այդ կառուցված կար մի, ասեմ, միֆ ասեմ, ցնորք ասեմ, լեգենդ ասեմ, կամ զուտ պարզապես սովորական սուտ, հա, որ Հայաստանի անվտանգությունը, անվտանգության բաղկացուցիչ մասը կազմում հայ-ռուսական ռազմավարական դաշնակցային հարաբերությունները, 2020 թվականի նոյեմբերյան աղետը կամ սեպտեմբերյան արցախյան այդ աղետալի պատերազմը ինչիք դարձեց այդ ամեն ինչ, այսինքն մենք մեր իրական ության մեջ հողի վրա տեսնում ենք, որ այդ դաշինքը չգործեց եւ ըստ էության Հայաստանը մնաց մենակ, թե ՀԱՊԿ-ի շրջանակներում, թե Ռուսաստանի հետ ունեցած դաշնակցային հարաբերությունների ֆոնին, եւ ճշմարտության դեմ չմեղանչեմ, ասեմ, որ նույնը Հայաստանը չստացավ այն աջակցությունը ողջ քաղաքակերտ աշխարհից, նաեւ արևմուտքից, ինչպիսի աջակցություն ստացնում է Ուկրաինան արևմուտքի։ Հետեւաբար մենք պետք է հասկանանք, որ այս հարաբերող աշխարհում մենք չափից դուրս զգուշ պետք է լինենք մեր պետականությունը պաշտպանելու գործում։ Ինչպիսի կատարյալ տարբերակով, լավ, կատարյալին մոտ տարբերակով, ինչպիսի արձագանք պիտի լիներ ներքաղաքական դաշտից բանորիկան։ Դավիթ, խնդիրը հետևյալն է։ Ինչ պիտի գեներացվեր օրինակ։ Մենք անկեղծ եմ ասում, մենք իմ մոտ այնպեսի տպավորությունն է, որ մենք իսկապես լրջորեն ինվենտարիզացիայի չենք ենթարկել մեր հնարավոր բոլոր սպառնալիքները։ Տեսեք, Հայաստանի քաղաքական դաշտը թե արեստականորեն, թե ուղղորդված, թե գուցե դիրքավորման տեսանկյունից բաժանված է երկու արմատական ծայրահեղ մասերի՝ ռուսամետներ եւ արևմտամետներ։ Ընդ որում երկու կողմերն են արտաբերում են մտքեր, որոնց մոտ եւ տրամաբանություն կա, եւ հիմնավորվածություն կա, եւ ճշմարտություն։ Այո, եւ կես ճշմարտություն, բայց ես ուզում եմ հասկանալ մի բան։ Վերջիվերջո Հայաստանի քաղաքական օրակարգ գեներացնողը գործող իշխանությունն է։ Գործող իշխանության վարած
քաղաքականության հիմքում ես չեմ տեսնում այն կոնցեպտները, որոնք միտված են սпасարկելու այնպիսի գլոբալ մարտահրավերների չեզոքացմանը, ինչպիսին Հայաստանի աշխարհակաղակական կողմնորոշումն է։ Տեսեք, թվում է թե արևմտյան ուղությամբ այդ քարոշչությունը կամ վեկտորալ փոփոխությունների այդ քարոշության յետևում կանգնած է գործող իշխանությունը։ Թվում է, որ նաև երբեմն հրապարակայինորեն որոշակի դժգոհություններ են նրանց կողմից արտաբերվում Ռուսաստանի նկատմամբ, Ռուսաստանի տարբեր չինովնիկների տարբեր հայտարարությունների նկատմամբ, բայց գործնականում, երբ որ մենք գալիս ենք գործնական դաշտ, գործող իշխանության կողմից որևէ իրական եւ շոշափելի կոնկրետ քայլեր չեն կատարվում աշխարհակաղակական վեկտորալ փոփոխության ուղղությամբ։ Փորձեմ հիմնավորել իմ ասածը։ Տեսեք, տարածորեն 2 օր առաջ հրապարակվում է տեղեկատվություն այն մասին, որ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանը հանդիպել է անվանի Ռուսաստանի ռուս անվանի անձանց անունը կրող դպրոցների տնօրենների հետ եւ Հայաստանի Հանրապետությունում քննարկվում է ռուսական նոր դպրոցներ բացելու հնարավորության հարցը։ Սա յուրօրինակ ռուսական ազդեցության մեծացման ուղված քայլ է, թե ոչ։ Բնականաբար այո, սա ստրատեգիական առումով ավելի է մեծացնում Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից, բնականաբար այո։ Մեկ այլ ոչ պակաս ուշագրավ հայտարարություն է տարածվում, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հրավիրում է ուսանողների, դիմորդների, որոնք կարող են սովորել Ռուսաստանի Դաշնության համապատասխան ուսումնական հաստատություններում։ Սա հաստատված տեղեկատվությունը։ Այո, հրապարակվել է 2 օր առաջ։ Հիմա ուզում եմ հասկանամ, երբ որ մի կողմից հրապարակվում է, որ իսկ ինչու է աղացեն հրավիրում։ Դե ու իրենց պետք է ուսանողները, ես չգիտեմ, ես ուզում եմ հասկանալ, ես ուզում եմ, որ մեր ժողովրդը ինքնախապեյության այս վիճակից դուրս գա, մենք իրատեսորեն գնահատենք ստեղծված իրավիճակը։ Ես օրինակ ուզում եմ հասկանալ գործող իշխանության կողմից վարվող քաղաքականության հիմնական թիրախները որոնք են։ Եղբայր, ուզում եք փոխել դուրս գալ Ռուսաստանի ազդեցության տակից, պարզ, շիտակ, անկեղծ խոսեք ձեր ժողովրդի հետ, ասեք, որ մենք այսքան ժամանակահատվածում դադարեցնում են, դուրս են գալիս ՀԱՊԿ-ից, դուրս են գալիս մինչև այս թվականը, դուրս են գալիս ԵԱՏՄ-ից։ Մեր նպատակն է անդամակցել ՆԱՏՕ-ին, մեր նպատակն է անդամակցել Եվրոմեկապական միությանը, մեր նպատակն է Վրաստանով դուրս գալ, միավորվել, ինտեգրվել եվրոպական քաղաքակիրթ ընտանիքին։ Եթե դուք սա գործնականում չեք անում, ես չեմ հասկանում, ո՞րն է նպատակը այս արհեստական աղմուկ ստեղծելը։ Այս քարոշչական ֆոնի ապահովման մենք ավելի ենք ուժեղանում։ Մենք ավելի ենք մեծացնում մեր անվտանգային ճարտարապետությունը։ Մենք ավելի ենք մեծացնում Ադրբեջանի զսպելու մեր կարողությունները։ Եթե մենք սա չենք անում, մենք մնում ենք ընդհանրապես քարոշչական ֆոնի վրա, մենք ուրիշ ծայրահեղության մեջ ենք մտնում, մենք չարտարացված ակնկալիք ենք ձևավորում մեր հասարակության մի շոշափելի զանգվածի մոտ, որոնք իսկապես ուզում են մաս դառնալ եվրոպական զարգացած ընտանիքին, որոնք իսկապես Հայաստանը տեսնում են եվրոպական ընտանիքի մաս։ Բայց եթե մենք շոշափելի գործնական հարթության վրա քայլ չենք անում, մենք վաղ թե ուշ կոտրած տաշտի առաջ ենք գնալու։ Դիտորդների Հայաստան ժամանելը տեսանելի շոշափելի քայլը, թե ոչ։ Շատ լավ, այստեղ տեսեք, կարևոր հարց եք բարձրացնում։ Ես մի քանի անգամ այդ հարցին անդրադարձել եմ, որ ասել եմ եվրոպական դիտորդների տարածաշրջան այցը եւ նրանց առաքելության իրականացումը նախ ողջունել եմ եւ երկրորդը ընդգծել եմ, որ կարող է ունենալ մեր անվտանգության ճարտարապետությունը բյուրեղացնելու կամ Հայաստանի որոշակյորեն ագրեսիայի ձեռս պայելու իրավիճակ, բայց մենք պետք է նկատի ունենանք մի շատ պարզ իրողություն։ Արցախում էլ տեղակայված են ռուսական խաղապահ առաքելություն իրականացնող կոնտինգենտ։ Այսինքն մենք հիմա տարածաշրջանում ունենք երկու իրար հետ չհատվող զուգահեռ բաժանորդ գծեր, այսինքն գլոբալ հակադրության մեջ գտնվող աշխարհակաղակական կենտրոնների միջուկներ, իդեմս Եվրոմիության եւ դեմս ռուսական խաղապահ առաքելությունը, որտեղ խնդրում ուշադրություն դարձրեք, ամեն մեկը առաջին հերթին սпасարկելու է իր ռազմավարական շահերը, արևմուտքը բնականաբար փորձելու է իր դիրքերը ամրապնդելուն միտված քաղաքականություն վարել, որտեղ խնդրում ճիշտ հասկանանք, ես արևմուտքի հանդեպ ընդգծված հարգանքով հանդերձ, ես խնդրում նկատի ունենանք, որ արևմուտքը նույն հրաշալի հարաբերությունները պահպանում է նաեւ Ադրբեջանի հետ,
Այսինքն այնպես չի, որ արևմուտքը Ադրբեջանին իզգոյ է ճանաչել, ճանաչել է նրա քաղաքական իշխանությունը որպես ավտորիտար բռնապետական երկիր, չնայած որոշակի երբեմն ընդգծվում են Ադրբեջանում մարդու իրավունքների տխրահարճակ լինելու մասին տեղեկություններ, բայց դա չի խանգարում տնտեսական ոլորտում նրանց հետ պահպանել եւ իրագործել շատ հրաշալի, այսպես ասած, հարաբերություններ։ Հետաբար այս համատեքստում ես կրկնում եմ, ոչ չէ որ Եվրոմիության առաքելությունը այստեղ է, բայց չկա որևէ երաշխիք, որ այս բաժանարար գծերը ռուսական խաղապահ առաքելության և եվրոպական միության առաքելության վերջնահաշվում արդյունքում ոչ միայն չնպաստեն կոնֆլիկտի լուծմանը, այլ ավելի խորացնեն հակադրությունը, որ վերջնահարցում Հայաստանը վերածվի երկրորդ Ուկրաինայի, որ տարածաշրջանը վերածվի գլոբալ հակադրության օջախի արևմուտքի եւ Ռուսաստանի։ Վերջիվերջո գիտեք ինչ, ես ուզում իսկապես խոսենք անկեղծ ժողովրդի հետ։ Հիմա ի՞նչ պրոցես է ընթանում։ Ընթանում է երկրորդ սովետական միության փլուզման գործընթացը։ Ընդպես եթե թե ձևավորման ահա դա Ռուսաստանի տեսանկյունից բայց եկեք նայեք, որովհետև գործընթացներ են Վրաստանում, հստակ գործընթացներ են Հայաստանում, Ռուսաստանը ամեն կերպ պատճառում է Ադրբեջանին այդ ԵԱՏՄ-ական հապկական միավորին միացնելու համար, առաջարկում է տարաբնույթ մեխանիզմներ կենտրոնասիական գազային երկրների հետ երկկողմ ձևաչափերում, Բելարուսը արդեն դարձել է դրա մաս, էլով է մնում մերձբալկյան երկրները, բայց հենց արևմուտքի այս գլոբալ հակադրության մեջ մտնելու պատճառներից մեկն էլ դա թույլ չտալն է, կամ գոնե պահպանել այն իրավիճակը, որը հիմա կա, կամ եթե հնարավոր է նաև ավելի, այսպես ասած, նվազեցնել Ռուսաստանի կարողությունները, նախքահաջողի թե չի հաջողվի երկրորդ սովետական միություն ստեղծել, ես խիստ կասկածում եմ, որովհետև Ռուսաստանի այսօրվա կարողությունները չեն խոսում այդ մասին, որովհետև հետո գիտեք ինչ, ժամանակներն են փոխվել, պետությունների, ժողովրդերի պատկերացումներն են փոխվել, իշխանության հենքն է փոխվել, այո, գաղափարական հենքն է փոխվել, վերջիվերջո գիտեք ինչ, եթե անգամ Բելարուսը չի ցանկանում միութենական պետության կազմի մեջ մտնել, Ուկրաինայի նման պետությունը Ռուսաստանի հետ նաև էթնիկ նմանություն, ասեմ, կամ չգիտեմ, ըստ էության նույն հողի վրա գտնվող ժողովուրդները չեն ցանկանում այդ միավորման մեջ մտնել, շատ դժվար կլինի Ռուսաստանի համար փորձել երկրորդ անգամ անցնել նույն գետը, սա շատ վտանգավոր կարող է լինել ընդհանրապես Ռուսաստանի համար, բայց կան նաև հաջորդ տարբերակը, որը այս պատերազմի մեջ ներքաշելով Ռուսաստանը մսխում է այդ կարողությունները, Ռուսաստանը թուլանում է եւ հետեւաբար թուլանալուց հետո բնականաբար իր ազդեցության տակ գտնվող պետությունները, ժողովուրդները կփորձեն ավելի մեծացնել իրենց ինքնիշխանության մակարդակ կամ ազատության ձգտումը, բայց հիմա այդ պայքարի մեջ, հարգելի Դավիթ, ես ուզում եմ հասկանալ Հայաստանի քաղաքականությունը ինչին է միտված, որտեվ դուք շատ ճիշտ եք ասում, եվրոպական առաքելությունը Հայաստան տեղավորել է, կարող է տեղավորվում է աշխարհակաղակական վեկտորալ փոփոխության գծի մեջ, բայց կներեք, այդ նույն իշխանությունը հայտարարում է, որ ինքը պատրաստ է ստորագրել իբ հաստատեղտի տակ, որով անսահման ժամկետով ռուսական խաղապակ կոնտինգենտը կարող է մնալ Արցախում։ Իսկ հակառակը կարող է ասել իշխանությունը։ Ընդհանրապես շատ լավ կլինի իշխանությունը կոնկրետ բան ասի։ Իսկ այդ հարցը ասենց դրան է վերաբերվում, արդյոք իշխանությունը կարող է այս իրավիճակում, երբ ամեն բան հեղեղուկի եւ հաջորդ պահին կարող է որևէ բան փոփոխվել, ինչ որ կոնկրետ բան ասեմ, մենք պարտավոր ենք գոնե գործող իշխանությունը, որը անկախ դրանից թե ով կլինի իշխանությունը, Հայաստանի տիպի երկրի քաղաքական վերնախավը պարտավոր է կանխատեսելի քաղաքականություն վարելի ժողովրդի համար, աշխարհն է անկանխատեսելի, այդ դեպքում շատ լավ, հիմա մեր այդ չեմ արդարացնում, պարզապես ասում եմ, ինչպես կվարվի մարդը անկանխատեսելի իրավիճակում, եթե դու չգիտես հաջորդ պահին դուրը բացելու է, մտնելու է ինչ-որ մեկը զենքով ու կրակի քո վրա, թե հաջորդ դուրը բացելու է ինչ-որ մեկը եւ տորթով մտնի քո սենյակ եւ քեզ առաջարկի այդ տորթից համտեսել, եթե դու չգիտես դրներից որ մեկից ով է ներս մտնելու, ինչպես կարող ես կանխատեսելի քաղաքականություն, հա, չգիտեմ, չեմ կարող ասել իրավիճակի կանխատեսելու ուսման մասին։ Մենք ինչ ենք անում։ Իմ մոտ այդպես տպավորությունը, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր ուղղակիորեն վարվում է վիրավորվածի քաղաքականություն, զուտ մարդկային համատեքստում հարաբերությունների, ինձ համար դա լրիվ հասկանալի պահվածք է, բայց սառը պետական քաղաքականության հիմքում դնել վիրավորվածի, ուրեմն, քաղաքականությունը, ես կարծում եմ դա արդարացված չէ, Հայաստանը պետք է առաջնորդի բացառապես իր շահերով, իսկ իր շահերը այսօր թելադրում են, պահանջում են
Գոնե իմ կարծիքով գտնվել ակտիվ չեզոքի դերում։ Դե ակտիվ չեզոքի դերում է։ Ո՞րն է այդ ակտիվ չեզոքի դերը։ Դե պատժամիջոցներ չի կիրառում Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, բայց դրա հետ մեկտեղ չի մերժում նաև արևմտյան միջնորդությունը։ Ես տարբերակներն եմ ասում, ինձ հավատացեք, ես հիմա օպոնենտությամբ պիտի զբաղվեմ, որպեսզի կարողանամ խնդիրների լուծմանը որոշակիորեն հանգեցնել ձեզ։ Ես կարծում եմ հետևյալը, Հայաստանը գոնը այս իրավիճակում պետք է շատ հստակ ուղերձ հղի միջազգային հանրությանը, միջազգային հանրությունը, եւ Ռուսաստանը, եւ Ֆրանսիանը, եւ Բրիտանիանը, եւ Գերմանիանը, եւ Ամերիկայի միացյալն է, եւ ՄԱԿ-ն է, հասկանու՞մ եք, պետք է հղի այդ կոնկրետ, որպեսզի այդ գործընկերներն էլ հստակ հասկանան, թե ինչ Հայաստանը գործ ունեն։ Հայաստանը պետք է շատ հստակ ուղի, որ ինքը որևէ պարագայում չի դառնալու Ուկրաինայի արևմուտքի համար, որ որևէ պարագայում չի դառնալու Բելարուս Ռուսաստանի համար։ Այսինքն այս երկու ուղերձը կարա հղի, կարա հղի, որ ինքը առաջնորդվելու է բացառապես իր կենսական շահերով, իսկ իր կենսական շահերը հետևյալը թույլ չտալ, որ իր տարածքը դառնա այդ գլոբալ հակադրության օջախի։ Այսինքն դուք պատկերացնում եք Հայաստանը ինչ որ հողի վրա վերածվի գլոբալ կոնֆլիկտի, որտեղ ինչ որ տարբեր ուժեր սկսած Իրանից, այս անցած տարիներ, չէ՞, անընդհատ Իրանը մեր տարածքի հարևանությամբ մեծ խոշոր ռազմական զորավարժություններ անցկացրեց, թուրք-ադրբեջանական զորավարժություններ իրականացեցին, որոշ իրանագետներ կամ քաղաքագետներ չէին բացառում այս սցենարը, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից Սյունիքի նկատմամբ որևէ ռազմական ագրեսիայի դեպքում Իրանը կարող է իր զորքը մցնի Սյունիք, այլ չասած, որ Հայաստանում է տեղակայված ռուսական կոնտինգենտը, որոշ հայ քաղաքագետներ խոսում են Ֆրանսիայի զորք Հայաստան բերելու անհրաժեշտության նպատակահարմարության մասին։ Այսինքն գիտեք ինչ, բաց է բաց խոսվում է Հայաստանի Հանրապետության տարածքը կամ մեր ռեգիոնը գլոբալ հակադրության օջախի վերածելու հնարավորության մասին։ Ես ասում եմ, եղբայր, Հայաստանի գործող կառավարությունը, իշխանությունը կարող է այդ ուղերձը հղել, կարող է ջանքեր գործ դնել, որ Հայաստանը զերծ մնա այս իրավիճակից։ Դե դեմ ասում, Եվրամիսյան դիտորդների գալը արդյոք արդեն խոսում է այդ գլոբալ արճակատման կիզակետի վերածվելու։ Դերևս Եվրամիության դիտորդների Հայաստան գալու եւ նրանց գործունեության արդյունավետության մասին դերևս վաղ է վերջնական դիրքորոշում արտահայտել։ Իսկ ՄԱԿ-ի փաստահավաք խումբը, եթե գա Լաչինի միջանցքի վարձա, ինչ է դա դարձել։ Ես այդ գաղափարինել եմ ցանոթ, բայց եկեք մի բան ընդգծենք, էլի։ Ուրեմն նախ Հայաստանը զրկված չի ՄԱԿ-ի կանոնադրության 94-րդ հոդվածով, այս պահին դիմելու ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, որպեսզի վերջինս պարտավորեցնի Ադրբեջանին կատարելու արդարադրության միջազգային դատարանի ուրեմն որոշումը Լաչինի միջանցքի բացման առումով, եւ ես ինձ համար հասկանալի չէ, թե Հայաստանի Հանրապետությունը ինչու չի դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ այդ հնարավորությունը օգտագործելու համար։ Երկրորդ հանգամանքը, գիտեք ինչ, այդ փաստահավաք առաքելությունը կյանքի ինչ է ցույց տալիս, Դավիթ։ Եկեք ազնվորեն ռացիոնալ վերլուծենք իրավիճակը։ Այո, այդ գործիքակազմերը կան, բայց դրանց վերջնական արդյունքում օբյեկտիվ իրականության մեջ ինչ որ բան փոխվում է Ադրբեջանի նկատմամբ, որևէ ճնշման գործիքի կիրառումը տալիս է այն արդյունքը, որը ակնկալում է հայկական կողմը։ Մենք ակնկալում ենք, չէ՞, մենք ասում ենք, նաև որոշակի լուրջ հիմնավորումներ կան, վարկաստեր կան, որ ոչ միայն Ադրբեջանն է փակել Լաչինի միջանցքը, այլ նաև այդ փակմանը օժանդակում աջակցում կամ լուր համաձայնությամբ հետևում է Ռուսաստանի Դաշնությունը, ճիշտ է։ Հիմա մենք դիմում ենք ՄԱԿ-ի անվտանգության այդ բան, որ Ռուսաստանի այսպես ասած գոյությունը հաղթարելու ինչ ակնկալիքով։ Մենք կարող ենք հաղթարել այդ Ռուսաստանի ես ունակենք հաղթարելու Ռուսաստանի տորպեդա հարումը, Ռուսաստանի խանգարելու գործընթացը, արգելակելու գործընթացը։ Եկեք ազդվորեն խոսենք մեր ժողովրդի հետ։ Փաստը նաև չէ, որ Ռուսաստանը այսօր մոդերատորություն է իրականացնում։ Փաստը նաև, որ Ռուսաստանը կներեք, նաև Ռուսաստանի ռազմավարական շահերը բնականորեն օբյեկտիվորեն ինչ որ արմով չի համապատասխանում մեր ռազմավարական շահերին։ Եկեք ազդվորեն մեր ժողովրդի հետ քննարկենք այս հարցը։ Մենք այս պահին ունակ ենք, եկեք եթե ձևը գիտենք, հայտարարենք, ասենք մենք այս միջոցների գործադրման պետք է հաղթարենք ռուսական գործոնը։ Ինչպես հաղթարենք։ Սրանք շատ գլոբալ ու լուրջ հարցեր են, որ իրապես փոխկապակցված են աշխարհում տեղի ունեցող
շարժերի ես։ Բայց մի բան ես կուզենայի արձանագրել, որ մենք իսկապես կանգնացենք պատերազմի շեմին։ Այսինքն ես խորապես դա դրա մասին արտգործնախարարը ասում է, վարչապետը ասում է, բոլորը ասում են։ Ես խորապես համոզված եմ, Ադրբեջանի զսպելու միակ ձևը նրա քթին տալն է լինել։ Ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում։ Ցավոք սրտի։ Ես հուսամ, որ մենք այդ օրվան չենք հասնի հնարավոր կլինի դիվանագիտական ճանապարհով լուծում գտնել, չնայած հա լավ կլիներ քթին տալ եւ հասնել հաջողության, համ սիրտներս կհովանար, համ վրեժներս կլուծեինք։ Պարոն Օրկյան, կարևոր զրույց ստացվեց հաշվի առնելով այն, թե ինչ պիտի անեն կամ ինչ պիտի անեն, որ բավարար չեն։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը ինքնախապորության մեջ չմնա։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը ծայրահեղացված չլինի։ Մի մասը բաժանված է արևմտամետերի, մի մասը բաժանված է ռուսական։ Դա քաղաքականում էլ է այդպես ազնիվ լինի։ Դե դրա համար էլ այդ քաղաքական, ներքաղաքական դաշտի որակը դա է։ Ցավալիորեն։ Ցավալիորեն, պարոն Նորիկյան, անչափ շնորհակալ եմ քրկին, որ ժամանակ գտաք։ Եկակ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանին։ Մնացեք մեր եթերում, շատ շուտով կապենք հաստատելու նաև Թբիլիսի։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Բուենոս Այրես։ Կզրուցենք Լոնդոն։ Միանալու ենք Ստեփանակերտ։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատել Ուդորդի գլխավոր խմբագիր Ցիխեն Ջիտկոյի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուր հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։ Վաճումվեց ձերբակալված բազմաթիվ տուժածներ ու գերլարված իրավիճակ Թբիլիսիում։ Նաև այս պահին ես իմ գործընկերներին հնարավորության դեպքում կխնդրեմ, եթե կարող են ուղիղ եթերի միացման կարգով նաև տեքստի ժամանակ ձեզ ներկայացնել, թե այս պահին ինչ է տեղի ունենում Վրաստանում, բայց սկսենք Երևանից։ Երևանում Վրաստանի խորհրդարանը 76 կողմ 13 դեմ ձայներով առաջին ընթերցմամբ ընդունեց օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենսդրական փաթեթը, որը ենթադրում է օտարերկրյա գործակալներ կոչել բոլոր այն ոչ բիզնես իրավաբանական անձանց ու լրատվամիջոցներին, որոնց եկամուտները ավելի քան 20% ֆինանսավորում են օտար ուժերից։ Օրինակ, պատկերացրեք, մի լրատվամիջոց, որը ստանում է դրամաշնորներ եւ դրան 20%-ից ավել են, օրինակ, եվրոպական կամ ամերիկյան կազմակերպություններից կլինի, եւ Վրաստանում այդ բոլոր կառույցները, լրատվամիջոցները ավտոմատ համարվում են օտարերկրյա գործակալներ, ինչպես Ռուսաստանի Դաշնությունում։ Հեղինակներն այն համարում են, օրենքը համարում են ամերիկյան ընդդիմախոսները ռուսական, շատ տարօրինակ իրավիճակ է։ Օրենքի առաջին ընթերցման ընդունումից կարճ անց հազարավոր ցուցարարներ Վրաստանի խորհրդարանի դիմաց բողոքի ցույցեր անցկացրին, օրինագծի դեմ, ոստիկանություններն ազդեմ արցունքաբեր գազ եւ ջրցան մեքենա կիրառեց։ Դիտենք կադրեր բողոքի ակցիայից, երեկվա բողոքի ակցիայից, ցույց ունեմ այսօրվանն էլ կարող ենք տեսնել, խնդրեմ։ Վրաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը անմիջապես քննադատեց օրինագծի առաջին ընթերցման ընդունումը։ Արձագանքը շատ կոշտ էր, մեջբերեն Վրաստանում ԱՄՆ դեսպանատան հայտարարությունից մի հատված։ Այսօր 8 օր է Վրաստանի ժողովրդավարության համար։ Օտարերկրյա գործակալների մասին օրինագծերի քննարկման շարունակությունը հակասում է Եվրոպային ինտեգրվելու և ժողովրդավարական զարգացման Վրաստանի ձգտումներին։ Այդ օրինագծերի ընդունումը կվնասի Վրաստանի հարաբերություններին իր ռազմավարական գործընկերների հետ եւ կխաթարի այն կարեւոր աշխատանքը, որը շատ վրացական կազմակերպություններ անում են իրենց հայրենակիցներին օգնելու համար, ասված է ԱՄՆ դեսպանատան
տարածած հայտարարության մեջ, Եվրամիության արձագանքը ևս ճուշացավ, Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ շորինագիծն անհամատեղելի է Եվրամիության արժեքների հետ և հակասում է Վրաստանի միությանն անդամակցելու նպատակներին։ Վրաստանի ներսում ևս ամենակտրուկ քննադատությունը հնչեցրեց հենց երկրի նախագահը։ Նա հայտարարել է, օրինագիծը ոչ մեկին պետք չէ, բացի Մոսկվայից։ ԱԽՄԿ հարույց այս երկու օրինագծերն էլ խորհրդարան է բերել վրացական երազանք կուսակցության շարքերը լքած և հակա արևմտյան շարժում ձևավորած ժողովրդի ուժը շարժումը, կամ բազմաթիվ լուրեր, որ այս ուժը սերտորեն փոխկապակցված է Կրեմլի հետ։ Ուշագրավ է, որ Վրաստանի եվրոպական ինտեգրման արևմտյան ուղու ընտրության փաստ ամրագրված է այդ երկրի սահմանադրությամբ, սակայն ըստ էության ռուսական շրջանակները կարողացել են դիրքերը կարծես հետնվաճել Վրաստանում ու տարիների ընթացքում հասնել նման հաջողության։ Հիշեցնեմ, որ նման օրինակ օրինագիծ գործում է նաև Ռուսաստանի Դաշնությունում։ Չմոռանամ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունն էլ Ռուսաստանի Դաշնության հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ մի հուշագիր ստորագրեց Կրեմլի հետ, որտեղ ևս դրույթ կա վերաբերող տեղեկատվական անվտանգությանը և որը հետագայում կարող է դառնալ մի այսպիսի օրինագիծ օտարերկրագործակալների մասին։ Երբեք չենք իմանա, թե ինչպես են ձևակերպելու կամ մեկնաբանելու այդ հռչակագրում տեղեկատվական անվտանգության կետը։ Ինչևէ, ՊՕՀ-ի ակցիաների ժամանակ Վրաստանի նախագահ Միխայել Սահակաշվիլի աջակիցներն էին անցանկալի լուրեր տարածել, թե իբրև վրացի ոստիկանները հրաժարվել են ցույցերը ցրել ու այդ նպատակով իբրև Վրաստանի ներքին գործերի նախարարությունը ցույցերի ցրմանը ներգրավել է ազգության փայերին, այս բոլոր տեղեկությունները հերկվել են, իսկ Միշայի կողմնակիցները տարածած այս ակնհայտ ցույցը ունեցել է կոնկրետ նպատակ, մնում է, որ մեզել խառնեին խաժամուժին ու փորձեին դրա հաշվի ինչ-որ քաղաքական հարցեր լուծել։ Իսկ այս պահին, ինչպես իմ գործընկերներն են փոխանցում, ՊՕՀ-ի ակցիաները Թբիլիսիում անցնում են խաղաղ, որովև Բախում դեռևս ոստիկանների հետ չկա եւ տեղում իրավիճակը պարզելու համար կապ եմ հաստատելու այժմ Թբիլիսի, զրուցելու եմ Ռուսաստանի Դաշնությունում Վրաստանի նախկին դեսպան Վալերի Չեչելաշվիլիի հետ։ Господин Չեչելաշվիլի, спасибо, что нашли время для нас и присоединились к прямому эфиру. Вы меня слышите? Все со связью нормально? Да, я вас слышу. Большое спасибо за приглашение. Прекрасно. Во-первых, хотелось бы уточнить, какая сейчас ситуация в Тбилиси. Правда, мы сейчас показываем кадры из Тбилиси. Будут ли вообще протесты продолжаться, как вы думаете? Ну, прежде всего, позвольте сегодня поздравить всех женщин Армении с 8 марта, пожелать им мира и благополучия. И большое спасибо еще раз за приглашение. Что касается ситуации в Тбилиси, вот сейчас я наблюдаю как раз по телевизору, идет многотысячная демонстрация. И я думаю, что протесты эти будут нарастать даже уже вчера. И несмотря на то, что парламентские власти попытались такой блицкриг произвести, и сначала объявили заседание парламента пленарное на 9 марта, потом вдруг в течение там, часа провели блиц-заседание парламента, утвердили на нем этот пресловутый закон об иностранных агентах. И, в принципе, очень спонтанно, никто же этого не планировал, но многотысячная демонстрация состоялась уже вчера. Я тоже принимал участие в этой демонстрации. Ну а сегодня пришло гораздо больше людей. И, конечно, я думаю, что протесты будут нарастать. Этот протест объединил всех, и политические партии, и гражданское общество, и неправительственные организации, и бизнес-ассоциации, и спортсменов, виноделов. В общем, как из рога изобилия сыпятся один за другим вот эти заявления, осуждающие принятие этого закона. Ну и очень серьезное внешнее давление идет и по линии Европейского Союза, Совета Европы, и Соединенных Штатов и так далее. Поэтому я думаю, эти протесты будут только нарастать. Вот прямо сейчас обратимся к принятию закона. Кто с какой целью внес его в парламент? Вот зачем Грузии вообще этот закон? Это хороший вопрос. Мы тоже задаемся этим вопросом. Вообще, кому это было нужно? И тут есть разные объяснения, в общем-то. Но одно из объяснений, например, заключается в том, что на самом деле у правящей партии нет цели привести Грузию в Европейский Союз. И она делает все для того, чтобы сам Европейский Союз отказал в европейской перспективе и
статусе кандидата и в переговорах по вступлению Грузии. Некоторые эксперты думают, что сегодня, в принципе, у власти все козыри на руках, она владеет ситуацией, правительственная партия владеет ситуацией во всех областях. Единственный ресурс, который не покорился правящей партии, это неправительственные организации, гражданское общество и свободные масс-медиа. И вот таким образом пытаются зачистить также информационное поле для того, чтобы облегчить себе жизнь, особенно в преддверии там выборов и так далее. Ну, а третьи связывают это вообще с курсом, который, так сказать, артикулируется как политика нераздражения Москвы, вот, и сохранение мира любой ценой. Вот, и поэтому, мол, дрейф в сторону Москвы, и поэтому, так сказать, такие московские кальки сегодня правящая партия пытается наложить на действительно в Тбилиси. Вот такие объяснения звучат от экспертов. Угу. Вот именно это было интересно. Насколько вообще принятие этого законопроекта взаимосвязано с российской стороной? Если взаимосвязано, то как Кремль вообще, Кремлю удалось добиться такого результата в Грузии? Потому что да, Грузия всегда, ну, последние десятилетия объявляла, что она держит путь в Европу, в НАТО, стратегическому партнерству с Соединенными Штатами Америки, с Брюсселем. Как получилось так? Да, я даже скажу более того, значит, в Конституции Грузии есть 78-я статья, которая прямо говорит о том, что нашим основным внешнеполитическим приоритетом является европейская и евроатлантическая интеграция, и она обязывает все государственные институты делать все от них зависящее для того, чтобы мы приблизились к выполнению нашей вот этой внешнеполитической главной задачи. Вот, поэтому, конечно, это идет в полный разрез, но вы знаете, что грузинское общество настроено очень проевропейски. Из года в год все опросы общественного мнения говорят о том, что где-то 80% опрошенных поддерживают европейскую интеграцию Грузии, где-то 75% евроатлантическую, то есть членство в НАТО. Вот. Поэтому даже люди, которые голосовали за этот закон, они не могут в открытую сказать, что это антиевропейский закон, хотя все 27 членов Европейского Союза, Европейский Совет и Жозеп Боррель сегодня сделал очень жесткое заявление. Очень сбалансированный такой дипломат европейского толка. Он очень редко употребляет такую лексику, которую он употребил сегодня в отношении событий в Грузии. Он сказал прямо, что это несовместимо с европейским курсом Грузии. И если этот закон будет принят окончательно, то это приведет к плачевным последствиям. Вот это так вот приблизительно можно это перевести. Поэтому, значит, говорят о том, что нет, мы идем, это именно европейский закон, потому что это прозрачность, иноагенты — это так просто слова, это ничего не решает. Но мы очень хорошо помним, с чего это все начиналось в Москве, чем это там закончилось. Вот. И надо сказать еще, что сегодня еще состоялся один очень интересный комментарий уже из Москвы. Господин Григорий Карасин, который является главным переговорщиком от Москвы, там в формате Карасин-Абашидзе, не знаю, насколько вы знаете, о том, что идет этот диалог, правда, давно уже не было этих встреч. Сегодня Карасин выступил в поддержку этого законопроекта и попросил всех унять Буреля, который якобы оказывает давление на мнение грузинского народа. Вот. Но этим очень трудно это все, понимаете, обмануть, потому что мы находимся в положении, когда мы очень зависим от наших стратегических партнеров, от Европейского Союза и Соединенных Штатов, от той помощи огромной, которую нам оказывают из Европейского Союза и Соединенных Штатов. Если брать объем этой помощи, то в иноагенты вообще можно записать все население Грузии, потому что эти блага, они отражаются на всех нас, и в том числе на неправительственных организациях. Ну, со своей стороны, я еще могу сказать, что, может быть еще такое-то проявление слабости, потому что в открытой дискуссии с неправительственным сектором, который часто критикует, но мы не только критикуем, когда правительство заслуживает, мы его и хвалим тоже. К сожалению, просто оно очень редко дает нам эту возможность.
Но когда мы его критикуем, мы ни с какими аргументами, мы не слышим никаких аргументов, значит, в дискуссии, в открытой, да? И вместо того, чтобы вот доказывать свою правоту своими действиями, взвешенной политикой, аргументами и так далее, они предпочитают лепить в лучших традициях НКВД ярлык, так сказать, иностранного агента, для того, чтобы таким образом как-то нас сразу связать с негативной коннотацией. Ну а потом, как это продолжалось в Москве, мы увидим все, да, мы это потом перешло на какие-то на личности, на организации, дошли уже до того, что некоторых депутатов муниципальной Госдумы московской объявляют иностранными агентами. Ну дальше уже куда можно? Господин Чичилашвили, реакция посольства США в Тбилиси была очень резкой, в том числе. Они объявили день принятия законопроекта черным днем для грузинской демократии. Помешает ли такая реакция властям ратифицировать вообще закон? Каково будет отношение Соединенных Штатов Америки к такому... Вы имеете в виду движение дальше закона? Второе, третье чтение? Да. Да, это было очень резкое заявление, но это не только Келли Дегнан, посол, заявила об этом. Об этом и помощник госсекретаря Робинсон сказал практически то же самое, но не в такой трагической форме. Вот. Ну, все, тут все говорят, понимаете, ну, от Жозепа Борреля, начиная, заканчивая всеми послами. Ну, послы устроили коллективный демарш. Значит, все послы Европейского Союза, которые аккредитованы в Грузии, вместе с послом Европейского Союза, господином Херчинским, Петером Херчинским, они пришли к председателю парламента и прямо ему сказали, что этот закон не является европейским законом, и он мешает европейским устремлениям Грузии. То есть прямо было это сказано, без всяких обиняков. Поэтому, значит, ну, я думаю, что... Если есть люди в грузинской мечте, я думаю, что многим из тех 76 депутатов, которые вчера проголосовали, многим на самом деле было дискомфортно. Потому что ну, я не верю, что большинство грузинской мечты, даже которая представлена, они не понимают, что тем самым они себе практически роют политическую могилу. Потому что эти 80% поддержки Европейского Союза означает, что огромное большинство их собственно избирателей настроено проевропейски. Вот этот многотысячный митинг, который сейчас идет в Тбилиси, там не только сторонники грузинской единого национального движения или других партий, там много, я думаю, сторонников и грузинской мечты тоже. Поэтому думаю, что вот эти, значит, протесты вместе с внешним давлением. Еще тут надо сказать, что правящая партия отослала уже после первого чтения этот закон в Венецианскую комиссию и говорит о том, что вот по результатам Венецианской комиссии будет принято дальше решение, что если будет отрицательная рецензия, то закон дальше не будет дальше продвигаться. Ну, посмотрим, как это все будет. Я думаю, что у нас, у гражданского общества есть серьезные шансы не дать этому закону состояться. А как сейчас отношение вообще у глобального грузинского общества? Например, президент Зурабишвили заявила, что этот закон нужен исключительно Москве, а не Грузии. Понятно, что есть и противоречия даже внутри страны, внутри властей. Означает ли это, что Грузия может вновь оказаться в фазе политической нестабильности? Вот что-то такое видится вам? Я думаю, что сегодняшнее положение как политическое стабильное вообще очень трудно оценивать. Мы находимся в состоянии политического кризиса, очень острого политического кризиса. И то, что сказал, это не только кризис между властью и оппозицией. То, что сказала Саломе Зурабишвили, это как раз признак вот этого кризиса и в самой собственной власти. Потому что она же была избрана при поддержке правящей партии. Мы все это очень хорошо помним. Но она сделала, я не совсем согласен всегда, что говорит президент Зурабишвили, но вчера она сделала правильное заявление, выбрала правильную форму. Ну, посмотрим, иногда ей не достает последовательности в своих действиях, потому что
Если бы она была до конца последовательной, например, она бы могла помиловать Нику Гварамия, генерального директора главного оппозиционного канала нашего, который сидит в тюрьме за преступление, по которому раньше суды в Грузии выносили только административные решения. Только в отношении Ники Гварамия было вот это уголовное преследование, предпринято. Она могла сделать соответствующее заявление тоже в отношении третьего президента Михаила Саакашвили. И, например, помиловать его или объявить о том, что как только последний судебный процесс закончится, она его обязательно помилует для того, чтобы он имел возможность выехать за границу и там заняться собственным лечением. Потому что если мы придем к фатальному итогу, это будет трагедия для всей Грузии, и нам всем трудно будет очень от этого пятна отмыться, в том числе и в Европе. Вот поэтому посмотрим, что она сделает и после возвращения в Тбилиси, какой будет ее политическое позиционирование. Заявление сделано правильное. Теперь посмотрим, как она сделает. Но завершая ответ на этот вопрос, я говорю, что мы уже находимся в фазе острого политического кризиса. Мы сейчас его проходим. Так что тут двух мнений быть не может, к сожалению. И в самом конце, старается ли Россия в Грузии какими-либо методами изменить ситуацию в свою пользу? Ну, это ясно видно. Потому что есть политические партии, которые прямо относятся, ну, их, например, вот эта новая политическая, пока это не политическая партия, это движение, так называемая «Сила народа», которая отпочковалась от грузинской мечты и которая, собственно, является автором этого законопроекта, который потом поддержала грузинская мечта. Вот, это и другие какие-то организации. Явно видно, что они имеют очень серьезную финансовую поддержку, потому что сегодня, они пытаются оправдать эту варварскую войну, которую Россия ведет в Украине. Ну, явно видно, что это, откуда ноги растут, да, грубо говоря, откуда это все происходит. Это очень понятно даже по отдельным высказываниям или по политике, которую эти группы проводят. Вот. И здесь, конечно, России очень важно хотя бы где-то на каком-то внешнеполитическом там фронте показать, что вот мы еще что-то мы можем сделать. Тем более Южный Кавказ – это важный регион для России. И тут успех в любой из наших трех стран для России очень важен. Другое дело, что как мы себя должны позиционировать. Потому что, ну, я не знаю, я могу сказать только за себя, и за большинство населения Грузии, что никто не хочет сидеть в одной лодке с насильниками и убийцами. И со страной, которая занимается спонсорством терроризма. И это решение Европейского парламента, и один за другим национальные парламенты принимают это решение. А то, что Россия творит в Украине, это, ну, достаточно открыть любой телеграм-канал объективный и посмотреть, как расстреливаются жилые дома, погибают женщины, дети, старики, совершенно безвинные люди. Вот. И это пытаются оправдать какими-то там высосанными из пальца аргументами, типа там боремся мы с нацизмом, с фашизмом и так далее. Ну, это просто даже смешно. Это можно вентилировать мозги, российскому обществу, да, этими идеологизированными каналами, там, Скобеевыми, Соловьевыми и там еще какими-то остальными пропагандистами. Но люди, у которых есть какая-то альтернативная информация, они очень хорошо понимают, что к чему идет. И они очень хорошо понимают, что Россия плюс слабеет, она неизбежно проиграет в этой войне. То, что сказал еще в марте прошлого года президент Байден, она потерпит в Украине стратегическое поражение. И тем более, никакого смысла нет вообще цепляться за эти российские нарративы. Но чем лучше поймут эти политические силы эту элементарную закономерность, тем, собственно, будет лучше и для Грузии, и для всего нашего общества, и для, собственно, их политического будущего тоже. Да.
Спасибо, Чилашвили. Огромное вам спасибо за то, что нашли время, присоединились и рассказали нам ситуацию в Грузии. Я надеюсь, у нас еще будет шанс поговорить с вами в прямом эфире. Спасибо вам за приглашение. Մեր ռուստադիտողներին, հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Թբիլիսի ես զրուցում էի Ռուսաստանի Դաշնությունում Վրաստանի նախկին դեսպան Վալերի Չեչելաշվիլիի հետ, որը ներկայացնում էր իրավիճակը հողի վրա Վրաստանում, այս պահին բազմահազարանոց բողոքի ակցիաներ են ընթանում Թբիլիսիում, խոշոր-խոշով մարդիկ բողոքում են օտարերկրագործակալներին վերաբերող օրինագծի նկատմամբ, որը 376 կողմ ձայներով առաջին ընթերցման դերևս ընդունվեց Վրաստանի գործադիրի կողմից, տեսնենք, թե ինչ ընթացք ունենա, տարբեր խոսակցություններ են ընթանում այս մասով, և Վրաստանում անկայունությունը կարող է իրապես բացասական ազդել նաև Հայաստանի Հանրապետության վրա, որտեվ եթե երկու պետություն գտնվեն չկարգավորված և դեռևս ընթացող սողացող պատերազմի փուլում, կա Լեռնային Ղարաբաղի չլուծված հակամարտություն և սրան գումարվի նաև Վրաստանում ներքաղաքական ծայրահեղ ծանր իրավիճակը, բարդ է պատկերացնել, թե ինչ կարող է պայթել Հարավային Կովկասի կենտրոնում. Ինչևէ, շնորհակալություն եմ հայտնում վերջին շուրջ երկու ժամերի ընթացքում առաջինի ուղիղ եթերում մեր հարցազրույցներին, մեկնաբանություններին և ուղիղ միացումներին հետևելու համար և առհասարակորվա ընթացքում առաջինի ուղիղ եթերում լրատվությանը հետևելու համար, մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին, վաղը ուղիղ կապենք ունենալու Թբիլիսի արդեն տեղում աշխատելու էին գործընկերը, փորձենք տեղից ձեզ ավելի մանրամասն և օբյեկտիվ տեղեկատվություն հայտնել, իսկ այս ժամի համար այսքան, շնորհակալություն եմ հայտնում ես հետևելու համար, տաղավարում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, գնացեք քաղաքությամբ, առայժմ։